Սոր շարունակելու է խոսել հայոց ասնությունների անցած անգամ ինքնուս պրեսի ինչ է խոսել և ինչ հիմնական մասնիցիա է վահկացած մի անգամ է մի կարճ ասում, որտեղ երևի կան մարդիկ, որ անցալական չեն եղել Էպոսը եզերքի կողմից դրյալ ազգի կրված երեկատրական ինվորմացիոն համակարգի, որը բաղկացած է 4 հիմնական մասերից, դր ներկայացումը առաջին մասում դրյալ ազգի ծնունդը, դրյալ էպոսի գլխավոր հերոսի ծնունդը, նշեցին, որ գլխավոր Էպոսի գլխավոր հերոսը դրյալ ազգի հոգևոր առնավորն է, հոգևոր ծնունդը։ Երկրորդ մասը ցույց է տալիս այդ ծննդից հետո ինչ խնդիրներ են լուծում և ժառանգության հարցը։ Նշեցին, որ աշխարհի միակ էպոսն է, որտեղ կա 4 սերունդ շղթայական ժառանգականության անցումային խնդիրը լուծում է մի փոքր մեծ մոդը միական ժողովուրդը, որ շաքարի ժողովրդին մոտ է և այդպես մի փոքր մոդ է հայկականի, պարսիկների մոտ է և դեռ նշեցին, որ այնտեղ կան 3 սերունդ և կարևորը, որ նրանց մոտ իրենց ձեռքով կտրվում է ժառանգականության հարցը Ռոստամը պարսկական էպոսի հերոսը ամուսնանում է պարսից ժողովրդի թշնամու թագավորի այստեղ հետ, օրինական ամուսնանում է, ծնվում է Զորաբը և ինքը ստիպված պետք է լուծի այդ խնդիրը պարսիցար կամքի քաոսը։ Բացի այդ կերպով ձեռքերի լում է և Ռոստամին Անձնարում է, որ Ռոստամը կամվեսնի թուրանական բանակը շեցին նաև, որ դա նույն է, ինչ հայկական էպոսում Մսրի, Մսրամիլի բանակը։ Այդ նման ձևով հակատիր համակարգ է։ Նույն օրուսների մոտ է Իլյանուրենցը ամուսնանում է թաթարանի առաջնորդի աղջիկը, որդյանում և Սարդորնիկը թաթարական բանակով հարցակում է Կիևի։ Մեր էպոսում դա չկա և ոչ միայն չի սպանում վերջի ժառանգորդը, այլ նա ճակերտերով ասած ազգը դատապարտում է անմահության, քանի դեռ հայ ժողովուրդը կա, մահերը կամ կարող է ասել հակառակը, քանի դեռ ողջ մահերը հայ ժողովուրդը կա։ Սա իրար հետ փոքր շատ կապված են, որովհետև մեկի գոյության պայմանավորված է մյուսին։ Տեսեք, ես ուղղակի թեմայից մի փոքր առաջացնեմ, որ այդ պայմանավորվածությունները լինի, փոքր մեր նարկում ավրավի կարով և որի որ երբ նարկում ամրայից խոսքում, ասում երբ դուր դաս, ասում դուր չեմ գա, որովհետև ես դուրս եմ գալիս, հողը իշի կանում, հող է դա ժողովուրդն Անդեր աշխարհը անարդար է, ես ամենից չունեմ, այստեղից կհսկեմ, իսկ հայկական էպոսի շատ բանավոր պատումներում, ոչ ակադեմիականում, չգիտես ինչ է մասնավորը, Սևանցյանի հրատարակած հատվածում նույնիսկ կա, որ մահերը քարանդա ունենալ չի, բացի իրձին, այդ է նաև ժամանակի չարխի պալատը, այսինքն ժամանակի մեքենան, ինչի մասին մի քանի 100 տարի աշխարհի ֆիզիկոսների մաթեմատիկներ ուզում են գտնել այն իրականում գոյություններ, որը խորհրդանշում է հետևյալը. մերը ցանկացած ժամանակ կարող է տիրապետել ցանկացած բան կարող է տեղափոխել ժամանակի մեջ եւ տարածության մեջ։ Դե տարածության մեջ մենք գիտեին, որովհետեւ մեր հոր պապու եւ պապու հորձի
Գորգիկ Ջալալի կարողանում էր տեղափոխել տարածության մեջ, եւ այս ժամանակի չարխիվալը տալիս որ հայերը նրանց հոգեոր մարմնացումը հայ ժողովրդի հայերն են կարողանում են տիրապետում են նաև ժամանակ կոչվող գեզրական համակարգին։ Եվ այսպես երրորդ տեղեկատվական համակարգի, ինֆորմացիոն համակարգի խոսի ցույց է տալիս այն բոլոր խնդիրները, որոնք կարող են ծագել այդ ազգի առաջ, եւ չորրորդը ցույց է տալիս, թե տվյալ խնդիրը ինչպես կարելի է հաղթահարել, որովհետեւ ինչպես անցած անգամ ասացինք, ամեն մի խնդիր, ամեն մի խնդրեմ ունի լուծելու իր եղանակը, բոլոր հարցերում կերպ չեն ուտում, բոլոր թշնամիներին նույն զենքերով չեն հաղթում։ Իսկ այսօր մենք սա ընդհանուր անցած անգամ ինչի մասին ենք խոսել, այսօր փորձենք պարզել, թե ինչ հիմքի վրա է կառուցվում էպոսը, հայկական էպոսը, եւ արդյոք կա տարբերություն հայկական էպոսի եւ մեր ժողովուրդների էպոսների մեջ։ Եթե ուշադիր կարդամ, տեսնեմ, որ աշխարհի բոլոր ժողովուրդների էպոսների կառուցվածքը իրար շատ նման է։ Կա թագավոր, կա պետություն, կա մայրաքաղաք, եւ այս ամենից զատ կա մի ջուցազում, որը ծառայում է տվյալ պետությանը, տվյալ հայկային եւ լուծում է այն խնդիրները, որը տվյալ ազգը չի կարողանում լուծել։ Անցած անգամ մենք խոսեցինք, որ այդ ջուցազումները որպես կանոն Հայաստանից գնացած առաջնորդական համակարգ ներկայացնող հրամանատարներ են եղել, որոնք այնտեղ լուծել են կրոնական, ռազմական այն խնդիրները, որոնք տվյալ ազգերը չեն կարողացել լուծել։ Պարսիկների մոտ վաղ արտահայտված է Իրանի մեծ Իրանի խնդիրը եւ ամբողջ իրենց էպոսը Իրան-Թուրան պատերազմն է, էպոսի սկզբում նախ արքաներից մեկը սխալ է թույլ տալիս երկիրը բաժանում է 3 մասի, 3 որդիների մեջ, որից հետո սկսում է պատերազմները, միջայլոց ասեմ, սա համաշխարհային եւ էպոսների պատմության մեջ եւ քաղաքակրթության պատմության մեջ ամենամեծ սխալն է, որ բարբերաբար թույլ են տվել եւ էպոսի թագավոր հերոսները եւ իրական պետությունների թագավորները, մասնավորապես եթե ծանոթ եք նույն խնդիր առաջացած նաեւ Անգլիան եւ լիրը բաժանեց լիրը արքանի պետությունը 3 մասի, դա միշտ հանգեցնում է պատերազմի եւ ընդհանուր պետականության քայքայմին։ Ռուսների մոտ մի փոքր խնդիրը ավելի հոգեոր տեսք է ստանում, ռուսները բացի այն, որ իրենց հայրենիքի հարցն է, իրենց մայրաքաղաքի Ստորնի Գորգ, Ստորնի Գորգ շմեգից անցած անգամ ասացի, դա Ստալիցաբարն է, դա այն քաղաքն է, որտեղ գտնվում է թագավորի կամ մեծ իշխանի սևանը։ Որպես ավելի լավ պատկերացնել, կարող եք հիշել Արտուր թագավորի նրա գլոր սևանի ասպեկտների պատմությունը, այնտեղ գլոր սևան էր դրված, որտեղ երկի տերերը, իշխանները, կասենք Արտուր թագավորի դեպքում ասպետները, նստում եւ խորհրդակցում են որոշումներ են կայացնում իրենց պետությունը կառավարելու հարցում, եւ նրանք որպես կանոն այդ սևանի որպստողները կոչումը ստանում են ցմահ, շարունակում են։ Եվ ռուսների մոտ բացի Կիևի Ստորնի որովհետև ֆիլոպես նրանք դարձել են ժողովրդին ռուսները նրանք իրենց վրա վերցրեցին դա գերերքի ծրագիրն էր թե իրենք այդ ցանկացան նրանք հանդիսացան ուղղափառ ավելի ուղղափառ քրիստոնեական եկեղեցու պահական ամրոցը եւ եթե ժամանակի բյուզանդան էր հակակշռիր Փարիզյան ռոմեական եկեղեցում ուրեմն ռուսները վերցրեցին իրենց վրա եւ իրենց հերոսները հանդիսանում են նաեւ կրոնի պահապաններ, ինչը մենք պարսկական էպոսում չենք տեսնում։
չենք տեսնում այդ կրոնի պահպանման հարցը ոչ Ավեստան, ոչ նույնիսկ Ֆիրդուսի մոտ, որ արդեն վարսկական էպոսը հավաքում էր այն ժամանակաշրջանում, երբ արդեն իսլամը էր, տեսնում ենք այդ կրոնական հարցը։ Եվ եթե ուշադրիր նայեցնենք, որ պատները բարար եւ կրոնափոխ են եղել եւ բացի նույն կրոնի մեջ բարբերաբար պետական կրոն, եթե այսպես ասենք, կամ շիաներն են եղել, կամ սուննիտները։ Շատ երկար ժամանակ թուրքական դինաստիաները պահպանել Պարսկաստանում եւ ովքեր սուննիտներով կարել են կրոնական այդ գիծը։ Իսկ դա հետաքրքիր մի պահ կա մեր էպոսում ոչ ակադեմիական հրատարակության մեջ, ոչ էլ բանավար բազմաթիվ հատորների, ոչ մի չեք հանդիպի Հայաստան բառը։ Ընդհանրապես Հայաստան բառ, որպես այս մեր էպոսում գոյություն չունի։ Համարվում է սասնատուն։ Եվ հայրենիքի պաշտպանության կամ հայրենիքի կոնկրետ ազատագրական պայքարը ինչպես ներկայացնում, դա չի հանդիսանում էպոսի հիմնական այդպիսի դրվագներ կան, բայց դա առաջնորդումը չի։ Եվ բավական երկար տարիներ անկեղծ ասած հարցին շատ է հետաքրքրում, իսկ ինչ սկզբունքով են առաջնորդվել, ինչ եղել առաջնային այս հերոսներին եւ ընդհանրապես նրանց բոլոր քայլերի մեջ կա տրամաբանություն, թե ուղղակի պայի թելադրանքով կատարված քայլեր։ Ասենք լուսամերիկ մեկը ստիպված գնան կարող կամ ես մյուս քայլը կամ հարկանը։ Ու եթե ավելի ուշադիր կարդում եք խոսում են մի շատ սարը, շատ հաշվարկված, շատ սար, համաբան, որքը սամասարի հորդաց չէ հոգր մերի արգանիկ հարը պարկվելը, տրամաբանները նրա հետ կապացված է։ Ու ասենք մի ատվել են, որ նույն ասացիալիկը հարցակվեց, եշարիկը ասում են, որ կենզանպի հարցակվեց։ Ուժնակի նույր, նույն շատ կարողացել ամբոցել են, ապացել ինքը սրամերի իրազանցում են, մելով հոգր։ Մի կերպ ազատվեց Դավիթը գայես է Հայաստան և դրաշնում է, որ ավելված տաճար, որն սրամերիկներ կանդել, մեծ մերի մաղանց հետո։ Տեսեք առաջին հայացքից Մատը ինչ երեխա տեսավ սարի վրա որոշեց եկեղեցի վերակառուցել։ Մի անգամից տեսնում ենք Մոսրի ռեակցիա։ Մուսլիմները մի անգամից հասկանում են, որ հայերը կոնկրետ ծրագրավորված ապակային քայլեր են կատարում։ Ուրեմն ուղարկում է զորք, որ ավելեն բանկը անցածանքն է Արցախի պատերազմի օրինակը վերեցին, նորից կամ չառնեմ, Դավիթը ջախջախում է զորքի հաջորդ քայլը մուսլիմները ուղարկում է հարկահանել, այսինքն հասկանալով, որ հոգևոր համակարգի չի կարող վնասել, որոշում է ֆինանսական նյութական հարցով։ Ջախջախում է Դավիթը սրանց, նոր բանակը գալիս է։ Հարց հավաճանում Դավիթը ասեն երեխայր, վերբայրները և քերին չէին հասկանում տաճարը վերաշինելով, անպայման նմանատիվ հակազդեցություն ավելը։ Աշխարհը հասկանում են, ուղղակի իրենք պաշտոնաբար ունենալով արդեն այդ եզրական գարաժարանդին, որը կարողանա մեծ մերի մակարդակի խնդիրներ լուծել, նրանք վերականգնում էին իրենց ազգային պետականությունը, իրենց ազգային արժանապատվությունը եւ այլն։ Եվ այլն մենք տեսնում ենք, որ զգացմունքային ոչ հայրենասիրական, ոչ բարության, ոչ ինչպես Իսահակյանն էր ասում, ժողովրդի պաշտպան եւ այլն, այսպիսի գծերով մեր էպոսի հերոսները կոչված չեն։ Նրանց մոտ կա շատ սարոդատողություն եւ ամենակարևորը, ինչի մասին այսօր կխոսենք, կար եզերական այդ տեղեկատվությունը, որի մասին ես ոնցած անգամ ասացի, այդ տեղեկատվությունը պարունակող նյութական գիրք, որ իրենք կարդում էին եւ այդ գրքով առաջնում էին եւ պատրաստում էին իր ժողովրդին։ Ասում է պատումից մեկում բանակ
անցական միջացի վազել եւ ասել դեպա սարիկի դուրս ես գիտեմ նշում որ այս կինը տամանների դրություն բախի ոչ նախում է վերակեյս եւ սարիկի դեպի Գումուր անցի շարժոտա Գասետև ռոստալ շատ արմատասում դարս բացվող դերասում ասում իհարկե այսինքն ով է տեսածն բավարար նահանասել իրեգրեգիոնալ պլատոց որը իշխանությունը հայտարարել է կապիտալի Ահա ասոջի եւ արշավ խաղողջի Նախնես տակեր գիտ բարին հանդիպում են նաեւ բայց Որտ շտաբային օդի պարատի ինքը ատում է և ես չմետակալում բարմեսում դարվերով և ասեն մի պոպլեմ կա, դեմոս հերոսներ կան, իրար նախ լյակցի կան հաղի հանում են բերգոյի ոսում և բերգոյի պասիկը տալիս տակերի նախի Դավիդը ասնալով ոտում է որոշում չհպշում է ինքը ասում է գնամ կրում, բայց այնով ապորել չի բացել, շատ ծրտում Մենամասկսում է դարձել միայն բախոտ չի ուզում սպառնել իրարունակի Դրաստը հանդուտը պարակ գումար զորբայնքանի զոզում ապրասվետ ես երկու վիրդոսն են Եվ ուժում հանդուտը կարծած որ դրակ է բետում ասում մարդկանց նկարներ չի ու այ համակարգի զինարիսին ապետում անգելով ասացել բերեն համակարգի նեկացուի չես միայն հասկանում այսնան դեգացում Դավիթը որ է պաշպոներ Որքի բաց պատվարյան, այդ բար ինքը չած հանրապես հաց, բազեր ուժեղված, որոշում է հետան, հալվածը ասկում անդրանում, այս այն կողջի, բայց մենք դեսում, որ ես ուշում կա այդ յակիվան, ակադնականում նույնպես սաղը, և որոսնա, և բանիչ, եկախախամազին, եկեղես Իվանը, վայքումա, դեպատի, իրեն շարկատն է, խանդուսան, բացել է միգրանց մենք այդ մարդին, հրաշալի իրապետել է համակարգի, եղել են գիրտ, գրագետ, բանում են ոչ թե այն կրկումը գրացում որսում ենք ասում, բացել նաև հրաշալի իրապետել են եզրական գիտելիքներին և ունեցել են գիրքը, որով առաջնորդվել Եվ ահա կարող է այսպիսի տպարություն ստեղծվի, որ միայն կանայք են այդ գրքից վերյալ, բայց ասեմ ձեզ, որ շատ պատումներ կան, որտեղ հստակ նշվում է, որ բոլոր ցուցակները անպայման մանտասակում նրանց կողել են վարժել։ Եվ մի շատ պատում կա, որտեղ Սանասարի 3 որդիները ուրեմն Արոնաստիկը և Մեծ մերն են, և այնպես ասում են երեքներ դրեսին վարժակում, ասում են աստղիկը, ինչի այդ անունում որտեղ վերեկոսի մեջ են տրտեսում, ասում են աստղից լավ են ասմանում։ Իսկ ակադեմիական պատմում են տեսնում են, որ նաև Հովան է հրաշալի հասկանում աստղերի, նրանք ծանոթ են եղել նաև աստղագիտությանը, երևի շատ ավելի բարձր ակադեմիականն են, աստղագետները, ֆիզիկոսները և նրանք նույնիսկ գալակտիկաների, մոլորակների տեղադրվելուց և արևի խավարները և մյուսնի խավարները հրաշալի հասկացում են։ Ամեն անգամ, ընդհանուր ասեմ ձեզ, Սասնատամանների հերոսը ունեցել է իր անհատական աստղը և ըստ մոլորակի դասարության իրենք հասկացել են, որ նույնիսկ այդ հերոսը չնելով սասնում, լինելով դրսում, նայել են հասկացել են, ինչ իրավիճակում օգնության կամիքնի թե ոչ։ Ահա մենք տեսնում ենք, հասնում են, որ միջանցում վարժատուն դրվի, նախնացել բոլոր արտագիր, կործությունները, ասենք, կարող հիմա շատ լսեք, որ հայերեն քիչ ազգերից են, երևի թե միակն են, որոնց մոտ իրենց երեխաների կրթության հարցը դրվում է առաջիկներում, ամենաառաջիկներում։ Դա պատահական չի, որովհետև տեսնում ենք, որ նույն երևույթը կա էպոսում, իսկ էպոսում պատահական ոչ մի
գործողություն ոչ մի քայլ չի ներկայացվում։ Հիմա եթե այս գիրքը կա եւ այս քայլերը մենք տեսնում ենք, որ ամենայնպես հայտնասիրության կամ բարության մասին չի խոսքը, առաջանում է մի հարց, իսկ որն է պետք է ինչի է այդ կառուցվածքը կամ ոչ զարգացումը։ Անցած հանդիպման ժամանակ ես այդ օրինակը բերեցի, շատ ուզենայի հիմա նորից կրկնել, ուրեմն պատմող մի գյուղացի պատմում է էպոսը եւ ասում է Դավիթ էս բանը խնդրեց, մի անգամ կատարվեց, ու ինքը իրեն ցանկա բացատրում է ինչի պետք է կատարվի։ Ասում է դե ժամանակ մարդիկ արդար էին, որ մի բան խնդրում են, Աստված մի անգամից անում էր։ Եվ ահա կարդալով մեր էպոսը, իսկ գրվածքները հիմա կանդրադառնան, մեր թափվածքների վրա մենք տեսնում ենք, որ հայոց 14 էպոսի հիմքում դրված է արդարության սկզբունքները։ Ամեն ինչ արվում է անուն արդարության եւ ամեն ինչ արվում է արդարության սկզբունքները պաշտպանելու համար։ Իմիջիայլոց դա նաեւ մեր էպոսի հերոսները կարողացել են տարածել իրենց շրջապատող երկրներում անցած անգամները։ Խոսեցինք այդ մասին, թե ինչպես են ամբողջ մոլորակային մասշտաբի հարցեր լուծել եւ հեղաշրջումներ կազմակերպել եւ շատ պետություններ մտել են Հայաստանի ուղղակի եւ անուղղակի կառավարման համակարգի տակ։ Եվ այդ ոլորտներում նա հաստատել է արդարության կորեքները, արդարության սկզբունքները եւ միշտ պաշտպանել։ Ինչու եմ դες ասում, որովհետեւ տեսեք, ասացի չէ՞ որ անցած անգամ մանրամասն եւ Սվատագորի եւ Զիգֆրիդի եւ Սիգունդի եւ Պարսից զավզերների տողի մասին, որ Հայաստանից գնացած տղաներին, որոնք պետք է հասկեին համակարգը, այս տեսանկյունից որ նայում եք, հասկանում եք զուտ սասունը պաշտպանելու կամ Հայաստանը կամ հայրենասիրական մոտիվացիաները չի աշխատում։ Հայրենասիրական մոտիվացիաները չի ստիպում, որ որևէ տեղ, որևէ ռազմական ուժ ուղարկես, իսկ մենք գիտենք եւ Հնդկաստան մտած հայկական հայրենիքի մասին եւ Եգիպտոս մտած եւ Միջագիրք եւ այլն եւ Վրաստան, Հյուսիսային Կովկաս, հենց այդպես չի անում։ Եվ նույն այդ Բյուրգով կանցական ես ասացի, ֆիլմի մասին խոսեցին, հենց այնպես Հայաստանից զորախումբ չեն ուղարկում։ Դանիա կամ անգլոսաքսոնի երկիրը ուրիշ որ հարցեր ուզում։ Կամ նույն մասկերի մասին կարող եք ասել։ Այսինքն, այդ տարածքներում սկզբնական շրջանում դնելով արդարության սկզբունքները, հետագայում պարտավորված են եղել հայերը նաև վերահսկել, որ այս սկզբունքները պաշտպանեն։ Եվ երբ որևէ բան, որևէ երկրում տեղի է ունեցել այդ սկզբունքներից հեռացող ինչ-որ քայլեր, միանգամից Հայաստանից կամ տապալվել այդ իշխող արքայական ֆինանսան, որը իմիջիայլոց նաև դա նույնպես հայկական ծագումներ, որ ավելի շուտ էր գնացվել, կամ տապալել են, կամ նոր թագավորներ ուղարկել, հատկապես այդ պարսկականումը շատ բառ արտահայտված եւ արքայներից մեկը, որ հայկական զոր այլ մարդիկ կողմից էր սկսեց մեծամտանալ, նրան միանգամից տապալեցին։ Տապալեցին եւ հայկական լեռնաշխարհից եկավ հաջորդ ժառանգորդին։ Եվ միայն հիմքը դնելով արդարության օրենքները եւ արդարության սկզբունքները կարող են հասկանալ եւ ստացվում աշխատանքիրով իրավիճակը եւ հարևան պետություններում հայերի միջամտության խնդիրը։ Բայց հարևանների եւ մյուս ազգերի արդարության մասին սովորեցնելուց առաջ պետք է նախ երկրի ներսում իրի այդ մթնոլորտը։ Երկիրը կառավարելու այդ արդարության սկզբունքները։ Հիմա մի օրինակ բերեմ, թե արդարության սկզբունքները ինչպես են աշխատել Հայաստանում, եթե առաջի
Պետրոսի առաջի ճյուղում, երբ Դավիթ թագավոր Դերսանասարը, Բաղդասարը, Դերչենցովը, Ծովինարովիչի ամուսնացել, պաշարված քաղաք, Բաղդադի խալիֆան պաշարման քաղաքը, սովա սկսում երկրում և երկրի ներսում սկսում է տրամադրությունները, որ պարքովական և մի անհավատ մարդ ասում է սովա կպարթվում լիվարն և մի արդար մարդ, պես էլ նշում ասում, մի արդար մարդ կար, ասաց մի մտածել, բաղ այս նույն ժամին ենքան հաց կնի, որ չեք իմանա ինչ անել, և գիշերը Գագիկ թագավորի հալածում է իր ամբողջ զորքը և հենց այստեղ է, որ Պետրոսի առաջի ճյուղի սկզբում մենք հանդիպում ենք Էրիթրոսին, հերոսը, որը գործունեությունը ծավալում է մինչև Պետրոսի վերջը, մինչև լրոնների ապրանի քարում ապրելու։ Եվ այդ Էրիթրոսը, Երեքոսում նշում է Էրիթրոս ջահի տղա է 18 տարեկան, հավաքում է իր լուրաջորդատը, հարցակում են, գիշերային հարցակում ատել ունենում, ջախջախում են խալիֆան և այդ ամբողջ բանակի ունեցվածքը և հարց և ամեն ինչ անցնում է հայերին և արդարության բաժանման, արդարության վերադառնման հայկական մոդելը, որ ինձ ստապեց շատ գալիս և շատ ուսուցողականը և հաշվում են ինչքան մնացություն կա ստացվում և որոշում են, որ այդ ամբողջ ծովենը, որ մնացել է իրենց հացը, պետք է բաժանեն հավասար, ամեն մեկին մի կոց ծովեն։ Եվ ամենահետաքրքիրն է, ինչն է շատ դուր գալիս, որ այդ բաժանողի ողջը տալիս են ամենայն անհավատ մարդուն, որը ասում էր սով կլինի, կմեռնենք ու ասում էր այնտեղ միջև այս պաշարունով բանում, ասում է մի կոտ ոսկի կտամ, իսկ մի կտոր հաստոր է։ Տեսեք, որ հաս չկա, մենք պարտվել են և այլ և այլ։ Եվ այս անհավատ մարդու ունում են, որ ծորենը բաժանում են։ Եվ ինչ է տեղի ունենում, ասում է մի երկ կողքու ճիշտ տվեց, ասում է հաջորդն են սկսեց պատասխանել։ Իսկ նա ժամանակ Էրիթրոսը բռնեց, նա գլուխը ջարդեց, այստեղ բառացիք ենք ասում, այստեղ տեսնում ենք առաջի դրվագը, որտեղ արդարության պաշտպան հանդիսանում է Էրիթրոսը։ Այս յուրի շորնակ երկրորդ կասեմ, տեսնենք ինչի է կարևոր սա հիշել։ Արդարության վերականգնման և վերաբաշխման հաջորդ առարկայքված դրվագը տեսնում ենք արդեն Մանուկ Դավթի երկում, երբ արդեն վերադարձել է սասում, արդեն հողություն արել, աճել է և քերին, երինուն Էրիթրոսը, հան շնորհակում է նախրջի, ընդորում սասունից դուրս, Հայաստանից դուրս, որտեղ հավաքում են ուրիշ գյուղերի նշվում է, այսինքն պետք է հասկանանք ուրիշ ազգերի նախորդներ, ու մի անգամից այդ արդարության սկզբունքը, որ ես ասացի մյուս ազգերի, և այդ, որ միշտ նշվում է, որ հայերը մյուս ազգերի ավակ եղբայրն, այդտեղ շատ լավ արտահայտված է։ Ինքը այլևս որպես նախրջի չի հանդիսանում, ինքը ամբողջ օրը քնած է, այն մյուսները պահում են կողերը, իրենց պայմանեսներ։ Ինքը ուղղակի պաշտպանելու է իրենց։ Սրանք պետք է կողերը պահեն, Դավիթն պետք է պաշտպանի իրենց։ Եվ ահա մի օր, ուրեմն նախրջիները ասում են, որ կողքի գյուղում Հարիսային բաժանում Դավիթը գնում է Հարիսա բերում, այդ Հարիսա վերելու պահում է, շատ հետաքրքիր է, այս արդարության օրենսգիրքը, որ դուք հետո բարդակ, դեղ ավելի ես մանրամասն կամ հիմարի, հիմա չանդրադառնամ, Հարիսայի պահում պատմության վրա, դեռ նույնպես արդարության խնդիր կար, երբ Հարիսան խնդրում էր, որ Հարիսա տայրին, Արարն ասեց, սպասի, որը զանգուտ է, մնացորդը կտամ քեզ, ու Դավիթ ասում է, մնացորդը շնորհին է տանում, հատկապես Հարիսան մնացորդ դեր որ չի ժում, ոսկորները տալիս է շնորհին, արդեն շնորհ տալիս։ Մի խոսքով վերջում բերում է, տեսնում է, որ ընկերների շատ տխուր են։ Ասում է ինչ է եղել, ասում է դեպքո բացակայության ժամանակ, տեսեք, ակնթարթ է, միշտ Դավիթն դեղա, նորմալ է, մի անգամ բացակայում է, և 40 դևերը դայսն է ամբողջ 7 գյուրերի նախիր կամում։ Այս 7 թիվը պետք է հաշվի հիշել, որ ինչ աշվում է, որովհետև 7-ը նյութական համակարգի խորհրդանիշ թիվն է,
Եվ այստեղ մենք գործ ունենք նյութական արժեքների մասին։ Խոսքը նյութական արժեքների մասին է խոսքը, եւ եթե լիներ 9 հյուր եթե լինեին, դեպերը պետք է հարցակված լինեին տաճարի վրա կամ քրների վրա եւ այլն։ Նյութական դեպքում 7 դվերի հետ գործ ունեն։ Ուրեմն Դավիթը գնում է գտնում այդ 40 դևերին, մտնում է քարանձավը, եւ այդ եզերական օրենքը ես կուզեի դուք լավ հիշեք, որ արկա է միայն հայերի մոտ։ Մտնում է քարանձավ եւ քարանձավի դուրը իր ետևից փակում է։ Տեսեք պատմության մեջ երկու բառ արտահայտված դրված կա, մեկը մների պատմության ընթացքում տեղի ունեցել, երբ պարսկական բանակը Սերքսեսի գլխավորության հարձակվեց Հունաստանի վրա, իջև մների իրենց բոներն էին անում, սպարտացիները, թագավորի իր գվարդիայով, իր թիկնապահներով դուրս է գալիս նույնիսկ իր ամուշներ լինելով թագավոր, նույնիսկ Սպարտայի բանակը չէր կարող անել, նույն քրմերը արգելում են պատերազմում են, ասում են ոչ ինչ պարսիկները գալիս են, բայց պետք է տոներն անեն, նոր դուրս գան պատերազմին, եւ Լեոնիդասը սպարտացիների թագավորը ստիպված միակ ռազմական ուժը, որը ինքը ուղղակի իրավունք ունի կառավարելու առանց թույլատվության ինքնաբանություն։ 300 օրով դուրս է գալիս Հունաստան, հետո ճանապարհի մոտ 1000 անում ուրիշ քաղաքից։ Նավերում հասնում են այդ Թերմոպոլիսի կիրճը, եւ այնտեղ Աբդուզգացեթում համարվում է այլ նավեր։ Տեսեք, առաջ հայացքից թվում է, որ իրար նման են։ Կա նաև մի այսպիսի դրվագ ռուսական պատմության մեջ, Կուլիկովոյի ճակատամարտում, երբ Դոն գետը անցնում է գետի Դանսկոյը, Դանսկոյի ժամանակ Դերդվիլի Դանսկոյ չէ, ուղղակի դժուտ էր, հաղթանակից հետո է ոչինչ ստանում, որ Դոն գետի։ Ասենք ուզում ասում, որ չմտածել եք ռուսական ազգանունը, Դանսկոյը, որ Դոն գետի վրա հաղթանակ Ալեքսանդր Նևսկին, որ եւ գետի ապին հաղթե չմոտ, եւ Դմիտրին նույնպես այրում է իր նավերով։ Այստեղ կա մի էական տարբերություն։ Սրանք այրում էին, որ իրենց բանակը չփախնի, հաղթելու հնարավորություն չունեն։ Կարելի է թեկուզ զոհվի, ինչպես եւ տեսնում ենք, որ տեղի ունեցավ երկուսի դեպքում էր։ Իսկ Դավիթը քարանձավում հագելով փակելուց հետո մի նախադասություն կա։ Շատ կարևոր, որ ցույց է տալիս ոչ թե իր նահանջի ճանապարհն է փակում, այլ քարանձավը փակելով դուրը, միջև կրվել արդեն ոչինչ ասում է դերերին։ Հոգեբանորեն հզոր հարված է հասցնում։ Եվ քարանձավի քարը փակելուց հետո նա բարձր գոռում է եւ ասում է դերերի ասում առաջնորդը դերից վերացնում ասում է շուտ վեկացեք տարայք ասում է դրան դիտում հերի տղեն դեսարից ոչինչ ասում։ Տեսեք, այսինքն այդ քարը անելով ինքը արդեն հոգեբանորեն շնամը ոչինչ ասում է։ Մնացածը արդեն այդ ֆիզիկական պայքարը պատերազմը, դա արդեն դրացանցյանը արդեն դրա երկու պարզ է։ Ինչ եմ ասում, որ դա աստված իգուցե ձեր մեջ ունեն մարդիկ, որոնք ապագան կառավարեն պետությունը եւ բանալ եւ ասեն կլինեն նախագահ, նախարար, միշտ հիշեք, ցանկացած թշնամուն հաղթելուց առաջ, նա պետք է նրան հոգեբանորեն հաղթել։ Տանկերով, զորքերով, զինվորներով ոչ մեկի մեջ չի կարողացել հաղթել։ Ասենք Ալեքսանդրը 40-50 հազարով մեկը կես միլիոն պարսկական բանակը ջախջախեց։ Ինչու, որովհետև ընդամենը երկար փոքր պարսկական սահմանապահ զորախմբեր էր ջախջախել, որ դա էական չէր սահմանապահ, ու դարեր նամակեր ուղարկի, որ ինչ ես տեղը կրվում, քեզ ինչքան հովա կտամ, աղջկաս է կտամ, կամուսնանակ լակում։ Եվ Ալեքսանդրը ժողով է հրավիրում, եւ հուները, որ երբեք իրենց թերադատուց դուրս չէին եկել, եւ միշտ պարսկացմաններ արձակվել իրենց վրա, ոնց որ ասենք մենք ասեցինք Սերքսեսի դեպքը,
այս ամրացանով առաջ անգամ ոտքի են դնում ու պարսից զոր պետության արկում տենց բան առաջարկում և հոն այդ ռազմական արիստոկրատիա ժողովուրդի ժամանակ որոշում է, որ ընդունել դա պայմանները և նրա ընկերներից մեկը ասում է, որ մենք որոշեցինք այսպես, մենք այսպես ենք անելու, ասում է, դուք այդպես կանեք, ասում է, բայց ես այդպես չեմ անի, որտեղ ես Ալեքսանդրն եմ, ու ինքը պատասխան նամակ է ուղարկում, ու Ալեքսանդրը դա բան ասում է, եթե ես եմ դիտեի, քարե ես եմ այդպես կորոշեի կանեի, բայց ես Ալեքսանդրն եմ, իսկ անցած մեր հանդիպման ժամանակ ես ասացի չէ, բացի երկուսի հերոսներից արքաներն պետք է իրանց ծաղկումը կանեին դեպի Աստվածներ ու Ալեքսանդրի Պողովը ասեցի, որ մինչև Ասիայի վրա հարձակվելը նա գնաց Եգիպտոս, քրդերից ստացավ իրեն անհրաժեշտ հաստատումը, որ Ամոնի որդին է և ասենք ես ժողովում ինքը նման բան ասելով ուզում եմ հիշեցնել, որ ես դες հավասար չեմ։ Ես Աստվածներից եմ ծնվել։ Եվ պատասխան նամակում դարերը ասում է դու չես կարող տաս ինձ մի բան, որ ես արդեն նվաճել եմ։ Դե դարերը առաջարկում է գրավացողը, ասեմ ասում ես դա արդեն գրավում է։ Ինչ ասում է վերաբերում է աղջկա, ասում ես քո մայրաքաղաքը որ գրավում աղջկա կրկնեմ իսկին։ Այսինքն միջև ինքը բանակով ավելի խորացավ Պարսկաստանի խորքը, դե նամակը ավելի շուտ գնաց, այդ նույն նամակը, այդ նույն հոգեբանական հարցը լուծեց։ Ալեքսանդրի բանակը դեռ չէր մտել Պարսկաստանի խորքը, այդ նամակը տարտալուց հետո դարեր արդեն պարտած էր հոգեբանորեն, որովհետև նման բան, նման թարգմանվային չեն ասում։ Իսկ արքաները նույն դարերը Սևեպան դինաստիան փողոցային անդրակայի կամի տղեր չի։ Հասկանում են, ով գեզրականորեն իրավունքունի նման բան գրին, կամ նման բան գրողը հետ ինչ է կանում։ Եվ ահա, տեսնում ենք, որ Դավիթը փակում է քարանձավի միակ մուտքի ետերից, ոչինչ ասում է բոլորի լևերի և տեսնում է, ինչ ամբողջ Սասունի ոսկին գծված է այդ քարանձավում։ Դե հորում ավայից հետո ինչ փոքրել, որ եղբայրները և իր մայրը չեն կարողացել բնական նորմալ բան և տարբեր հարցակումներ, քանան և ամբողջ Սասունի ունեցվածքը լսված է այնտեղ։ Եվ ահա Դավիթը մի փոքր այդ ոսկուց վերցնելով գալիս է Սասուն և նորից քեռի Թորոսի ես անդադար բանոզում ասում, որ հետագա մենք մյուս հերոսների որ կանդրադառնամ, կտեսնենք, որ ամեն հերոս իր ֆունկցիան ուներ։ Եվ նորից ասենք են դեպքին ծորեններ դեպքում էր նյութական արժեքի քեռում քերի Թորոսի։ Եվ ասում է դերևից բանել եմ, սասում ամբողջ ոսկին գտել։ Ու քերին սկսում է ձեր առնել, ինքը մի քիչ իրեք վերցել էր, երբ աներնում լսում։ Այդ ոսկի լսում է սեղանին։ Ասում է տես։ Եվ քերի Թորոսը, ինչպես ասեցինք անցած անգամ դիրելով նյութական արժեքների պահապանը, հայոց աշխարհի պետք է աշխորհ տեսնի։ Տեսնում է, որ ոսկի կա, գնում են և ինչ է ասում Դավիթը պայման ինքն ասում է բոլորին ասա, բոլոր սասունցիները, ինք սկզբից հարցտենց է դնում, ասում է, մենք ասում է Սասունում, քանի ունենք, ասում է քեզ մեր 40, ասում է քանի ջվար ունենք, ասում է քեզ մեր 40, հետո հարցակակ, ասում է քանի տղամարդ ունենք, քերին բարկանում, ասում է լավ ասեցի, քեզ մեր դառնում 40, ասում է դե ամեն միտնում թող մի ջվար վերցնի, ջվար պատկերացնում, խորջինի պես բանա, ավելի մեծ, ու բոլորը մինի ջորի կամ ոլանը վերցնում են, ասում է Սասուն է ամբողջ ոսկին հավասար բաժանվեց բոլոր սասունությունների մեջ, հավասար, ասում է իսկ ինչ էր որ մնաց ավելացավ, ասում է նոր տարանցեցին Սասնա անբարները, Փաստորեն մենք տեսնում ենք նորից արդարության սկզբունքների հստակ իրականացում, որևէ մեկը, որևէ բան, ավելի իրավունք չունի վերցնում, անկախ են բանից, մեծների որդին է, անկախ են բանից քերի Թորոսն է, թե Հովանն է, թե Վերգոնն է, հասարակ սասունցին, բոլորին բաժանում են հավասար,
իսկ մնացած հավերցուկը արդեն գնում էր քաղաքի պարեսներին։ Որպեսզի հասկանանք խորապես, թե հայկական էպոսը որքան բարձր է կանգնած աշխարհի մյուս բոլոր ժողովուրդների էպոսների եւ հերոսների իրենք որքան բարձր են կանգնած, հասկանում եք, միայն արդարացան սկզբունքով առաջնորդելով կարելի է այսպիսի բաներ, որովհետեւ մյուս էպոսի հերոսները, որոնք, ասենք, Քեյան դինաստիան, ասենք, գերմանական էպոսում, Նիբելունգերի երգում, հռետոսյան թագավորության 3 եղբայրները գլխավորության, նրանց մոտ նույնպես կա այդ ոսկու քարանձավի պատմությունը, բայց նրանք միանգամից հիվրացնում են։ Ասենք, Նիբելունգների այդ ոսկին, որ միջև մարեցված է, ընտրում են, Զիգֆրիդի ոսկիներ, Զիգֆրիդը սպանում է Նիբելունգներին, ասենք, Նիբելունգների երգը, Եվ կան նաև այլ տարբերակներ գերմանական էպոսի, միտեղ մի պատմում մեջ Նիբելունգներին հետո մի մասն ինքը ողջ է թողում, իսկ մյուսում Նիբելունգները հենց իր դաշնակիցներն են, իր ոսկու պահպանել են։ Դեռ բացարձակապես ոչ մի խոսք չկա ժողովրդի բաժանելու կամ հավասարապես դա եւ Զիգֆրիդի մահից հետո նույնտեղ վերջում է։ Այն օրենքով որ պետք է հասներ թեկուզ այդ տրամաբանության պետք է Զիգֆրիդի կրոնը հասներ, նույնիսկ իր քրոջը Զիգֆրիդի կնի քույրներ զրկում է այդ ոսկուց, ասում է ես մտակալ ոսկին ալեր։ Դա իհարկե քուրը լավ ներժողություն, ամուսնան Մարտիլայի եղբայրների թագավորությունը ոչնչացնում են ակտիվների միջոցով։ Մի խոսքը ուզում եմ ասեմ, որ առաջի հայացքից այդ մեծ հայերի համար պարտանաբանական թվացող քայլը մյուս ազգերի մոտ բացակայում է։ Ընդ որում տեսեք, երբ որ այս բայրը ես ուզում եմ մի քիչ ուշադրություն դարձնել, երբ որ Դավիթը դևերին սպանում է, որ ոսկի տեսնում է, դե աշկերը քայլում են յանքային, ինքնատեղ երեխային շորտեղ ոգևորությունը ու շատ կարևոր մի բան, նա արագ մի փոքր լսում է, որ հետո ցույց տա քերում ու միանգամից դուրս է գալիս։ Մենակ շատ ժողովուրդների մոտ այս հատվածը դա հեքիաթի տեսքով, հատկապես ամենահետաքրքիր շինական հեքիաթն է, նա բերմագերջին միշտ շատ պատմել։ Ուրեմն ինչն է հետաքրքիր, շինացիները ասում են, որտեղ վիշապ է պաշտպանում, այդ ոսկի, այս վիշապ անում է։ Ինչու արեցված, ինչու է անում է։ Ու դա բացահայտվում է վիշապ պատահական դեպքով, մի երիտասարդների մոտ քարանձավը վիշապին հասնում, ապա այս ոսկուց ոգևորված, նստում ու սկսում է ոսկին նայել, դուրս չի գալիս։ Ու ասում է մեկ էլ զգաց, որ արդեն ոտեր չունի, ոչ է բարի ոտերը, նրանց թեփուկներով ինքը դառնում է վիշապ։ Ու շատ արագ իրան դուրս է գցում այդ քարանձավից դուրս։ Այսինքն վիշապը, այդ հավերժական, այդ նույն հերոսն է, որ հարթելով վիշապին չի կարողանում հաղթել ոսկուց։ Տեսնում եք, շատ կարևոր բան է, պահապան, ասենք կամ զորքը կամ Նիբելունգերի կամ վիշապին կամ դեպի սպանել ավելի հեշտ է, կամ այդ ոսկու գայթակղությանը սպանել։ Ասենք ինչը այսօր մենք տեսնում ենք 91 թվականին, մեր կոմիշա սիրված բոլոր քաղաքական գործիչները, բոլոր այսօր ղեկավարները, ժամանակին դուք դեպի փոքր յուրաչափություն, բայց դուրս են եկել մեր մեջից։ Իրենց հետ և շփվել են, և սուրճ են խմել, և աղքատ, բարդ հայրենասան տորել են բերել։ Եվ Հրշոն, և Սերժը նորեկել է, և հոն։ Բայց տեսնում են, որ մտնել է համարտարկի մեջ, նրանք կարող են Ադրբեջանին հասնել, կարող հասնություն քեր են հասնել։ Բայց այդ համաշխարհային բանկի վարկերի, կաշած տոշող երևույթին հասնել չեն կարողանում։ Ու շատ արագ մենք տեսնում ենք այս մարդու վիշապացման պրոցեսը, մենք աշխարհաշ տեղի ենք։ Ցանկացած ասում եմ, 20 տարվա ընթացքում կարող է եւ նախագահական ընտրությունների ժամանակ հիշել տարբեր մարդկանց քարոզիչների ժամանակ արած հայտարարությունները քայլերը եւ ընտրություններից հետո երբ նախագահանց որևէ պաշտոնական տեսնում են, որ միանգամից այս մարդը փոխվում է։
մի անգամ չի, մի քանի ամսվա ընթացքում մենք տեսնում ենք, որ արդեն որի ուրիշ մոտիկ գործում։ Այսինքն սա ունի իր լուրջ խորքային իմաստը, որ դուք եթե բաղ մուսը հնարավորություն ունենաք մտնելու խարանձավը, որտեղ ազգի ոսկին, ազգի հարստությունը, եթե դրանից որևէ բան դուք վերցնեք, իմացեք, որ շատ արագ տեղի ունենալու է վիշապացման պրոցեսը, ձեզնից անկախ։ Ձեզ էլի կթվա, թե դուք ունենեք, բայց իմացեք, որ դուք արդեն մեջ եք։ Եվ դուք արդեն ականներով պիտի պաշտպանեք հաջորդ մեկից, որը կփորձի դա արդեն բաժանել։ Դրա համար լիքը հիմնավորներ գտնեք, ես ես ոսկին, եթե ես չպաշտպանեմ Ադրբեջանը, դարձակի սա, ոնց որ լսում եք, միշտ լսել եք, եթե փոխվի իշխանական համակարգը, սենց ոչ բան չի լինի։ Սարսափելի միակ բան են կրնի, որ իրանք արդեն այդտեղ չեն լինի։ Եվ այստեղ մենք տեսնում ենք ոսկու բաժանման այս սկզբունքը, բայց մեր երկուսը շատ խղճուկ լիներ, շատ արկատիկ կլիներ, եթե երկուսը կարողացած լիներ զուտ նյութական արժեքների բաժանման վրա։ Որտեղ ինչպես առաջին հանդիպման ժամանակ ասեցի, հայերը դիմելով հուր ձևեն արածան համակարգի ներկայացուցիչ հասնի աշխարհում, միակազմը չեն կարող զուտ նյութական արտադրության պարապաններ լինել։ Եվ այլ մենք տեսնում ենք շատ մի կարևոր բան։ Հայերը այդ համակարգի գրողը լինելով, այսպես այդ ասացիչի քերիտորություն։ Նրանք այդպես պատրաստի և դարձրել են իրենց երկրի ապօրգա առաջնորդներին։ Եվ դա արվել մանուկ հասակից, սենք միակ օրինակ բերեմ, որպեսի պարտ ունի, երևի կհիշեք, որ Դավիթը երբ Մուսրից վերադառնում է, իսկ մի խաթուն հետևորդի, որ կանում է իր տուն երբ որ ուրախանում է, հետո երրորդ օրը որ եղբայրն ասում է գիտես ինչ ասում է Դավիթը, մենք քեզ կամ մեզ տուն ենք, մենք էլ ախատ երկիր ենք, դերում հացել չկա, փողել չկա, գնա գարնարարություն արա, գարնարապայի ժողովուրդն բան կտակ ու տեսնի, խեղճ կրակ, թե ախատ, տեսեք, Այն ինչ որ Դավիթ հայելա Մսրում բվանը տեղյակը, Իսլամելիքի հորն ապրնեն, Իսլամելիքի որձը խոտման գետնի երկրաշարժարին և այլն, ասենք անունը արդեն դրատում են, որ այսօր տեսնում որ իրական ժառանգորդներից ու մերի տղան ու մերի տղային այսպիսի իրավիճակի մեջ տներ։ Մանանջեպս այդ սասունում երեխու հասկն են միացնում, բայց առաջնորդը պետք է ամբողջ պրոցես սկզբից միջև վերջ անցնի։ Նախ որդեն են տալիս, գարն են տալիս, հետո տալիս են որդերը, հետո տալիս են նախիլը, սեք այդ զարգացածան աշճաներ, նախիլը ինք արդեն գարնալով նախրջի, արդեն ոնց որ ասեցի, ռեգիոնալ հարցեր արեցին, 7 ուրիշ գյուղերի, իսկ այդ հողությունը պարտադիր բոլոր էպոսներում և բոլոր պրողերում կա։ Հիսուս Քրիստոսը հողով էր, Մուհամեդը ջոյնել պահով էր, Գերմանական էպոսի հերոսը խոզարած էր, սլավոնների մոտ, ասենք դեր որտեղ որդի այն առաջում, արտադիր պետք է լինի։ Կրիշնան հնդկական ով էր նման, եթե Կրիշնայի կյանքին ծանոթ եք, ամբողջ էր երիտասարդությունը և ասումների դեմ պատերազմը իր նախնի հոտը պահելով, ասումները միշտ հարցակում են, այդ չարոշերը դրսի, պետք է հասկանալ, որ այդ հոտը, այդ բարներ նախին, նրանք մարդիկ ժողովուրդ նկատի այսինքն փոքր ժամանակ երեխեքի մեջ պետք է այդ որ հոտարած էր, բարներած էր, տեսնեին կարողանում այդ առաջնորդական հատկությունները ունի, կարողանում է պաշտպանել այն նախիլ, ասենք, մեր վրայում ասում, մի վիրավորվեք այդ իմաստով, էլի չի արում, այն ժողովուրդը որ վաղը վստահ է, նա կարողանա պաշտպանել ինչպես տալիս է, այնց պահի զորացնի երկիր։ Եվ ահա տեսեք, այդ տայմինգ է դպրոցը պետք է անցնի, դրանից հետո արդեն մեծանալով նա նոր թույլատրվում ներկրել, զբաղվել ուսուցչությամբ։ Դա արդեն
առաջնորդի զարգացման դեպի անցման ավելի բարձր դասավորման։ Բավականին երկար ժամանակ գործանելուց հոգնած որ դասավորում, քերնասմախից հոգնածը հոտով այսքան վազում են հոգնում են։ Քերնասմից ասունցիկ ծուրը ասում հոտով ավորսի հետ։ Նոր թույլատնում որ ինքը ձի հետ։ Արդեն 17-18 տարեկան իսկ երկոս ուրիշ մեկ չէ, որ մեր հերոսները ոչ թե օրով են ամիսով են մեծանում, այլ օրով։ Այդ 17 տարին դուք պետք է հասկանաք մի ամբողջ հավերժություն կա, պետք է այդ ամբողջ դասընթացը անցնի, նոր իրան թույլ տան, որ գնա գործիք իշխանից ձիբերի։ Այսինքն այդ դաստիարակության պատրաստվելու դպրոցը պետք է ամբողջովին անցնել, ապարակ դեպքում ամբողջ թույլ չէր տա, ոչ երկիր կառավարել, ոչ նման խնդիրներ ունեցել։ Եվ ահա այս դասընթացի ժամանակ մի հետաքրքիր բան է տեղի ունենում, որ մի փոքր ասացինք այդ մասին, ուրեմն որ որսատեղի պարիսպները քանդելուց հետո գիշերը մնում են այդտեղ, Դավիթը Հովանով երկում, Թորոսի գիշերը քնում են, եւ ինքը գիշերը տեսնում է այդ լույսը որ սարից դուրս է գալիս, այդ որ գերեզմանը, որտեղ կաչարը վերականգնում է, եւ ահա այդ ժամանակ պատումները կարդալուց ինձ մոտ միշտ այդ հարցը գալիս է, էլի, որովհետեւ էպոսում նշում է, ասում է, սասունցիները որ մութ ընկավ գնացին, սրանք մնացին, ընկան որսով ուշ էր արդեն։ Ես ուզում եմ հասկանալ ինչի չէր գնացել, որովհետեւ բոլոր դեպքերում այդքան է իրանց համար տարածություն ժամանակ կարևոր չէ։ Տեսեք, սասնա ամբողջ վերնախավն իշխանությունն էլի, դրսում մնացել։ Եվ ահա պատումներից մեկում ես հանդիպեցի այդ փողերը, որտեղ բարոցի բացատրությունը կար։ Ապշեցնում է իր բարոցությամբ ու այդ իր հանճարեղությամբ, ոնց են պատրաստել ապագա գայի ժառանգորդին։ Երբ որ արդեն մութ ալին, Դավիթը եղբորն ասում է, դե ժամանակ Հովանը բարավարիչ էր, էպոսում նշվում է, սասնոտերներ, ասում է, դե հորովպեր, մենք էլ էտան, հորովպեր ասում է, չի ասում է, ուշացնք եք չենք բարավարին։ Ասում է, ինչի ասում է, որովհետև մենք հրաման ունենք, մենք եք այդ հրամանը տվել, որ հենց մութը մնում է, սասնա վերթի, դարպասները պետք է փակվեն, որ ոչ մեկ, ոչ կարամոտնի, ոչ դուրս գա։ Դավիթ ասում է, հաշ չկա, գիտան, ասում ինչ է, ասում մի հատ խփում եք, դարպասները շփվի կմտնենք ներս։ Չնայած այդ խփելու կարիքն չկա, եթե Հովանում մոտենար, Հովանում Քերիթորոսը մոտենան իրանց քաղաքինուց, չի բացի, բացի չէ դարպասները։ Ու Հովանը ասում է, չէ, լավ ասում է, հարցեր բացվելը չի, ասում է, օրենքը մենք ենք դրել, եթե մենք այս օրենքը խախտենք, ասում է, յուստեր ենք խախտել։ Հասկանում եք, այսինքն իրան փոքր ժամանակից մտածված, այդ էլ մտածված իրան ուշացնում են, որ տեսնեն այս երեխան ինչ հարցակը կա, կուզենա ձր, հետ գա քաղաքական, իր ձեր կուզենա մոտվի։ Ու տեսնում են, որ դեր բնական է երեխայական մոտեցումը, սա զուտ դաստիարակչական իմաստով, օրենք մենք ենք դրել։ Եթե մենք չհարգենք օրենք, ասում ես, խեղճ ասունցի չեմ հարգի։ Ինքը եթե մենք նայենք էպոսի այս հատվածը, ու նայում ենք, թե ինչպես է մեր երկիրը կառավարվում և ղեկավարություն, տեսնում ենք, այս իշխանությունները հայ ազգի էպոսի, հայ ազգի մտածողությանը բացարձակապես ոչ մի կապ չունեն։ Եթե ուշադրի կապեք, տեսնենք, որ մտածված է, այն տպավորությունը, որ ինչ է էպոսում գրած է, այն մոտ հակառակում, մտածված տրամաբանության, եթե գրած ասենք, որ օրենքը դրել ես պետք է դու հարգես, ուրեմն անում են հակառակում։ Օրենքը վերաբերում է խեղճերին, մեզ ոչ ոք չի վերաբերում։ Չնայած ասում, այդ արտարության օրենքներ կոչվածը, դες չթվա, որ ուղղակի հենց այնպես ծխի վրա գրած է, պայես լավ, դե չես պայ ոչինչ։ Դա շատ զոր գեդրական ապրող համակարգ է, եւ բոլոր նրանք, ովքեր խախտում են այդ օրենքը, պատժում են, անկախ իրանց գրավար դիրքից, ով ուզում է լինի։ Այդպես գրված է մեր էպոսում, այդպես եթե մի քիչ ուշադրի նայեք, տեսնեք, որ իրականում է նաև մեր կյանքը։ Բոլորը, ովքեր ունեցել են իշխանություն, խախտել են, ստացել են պատիժը,
ոմանց դեր ընթացքի մեջը, ես սրանք, որ հիմար կարարում են ինձ էլիս կանալու։ Բացարվում է, որ որևէ մեկը, հենց ինչ եմ ես ասում տեզերական օրենք, ես օրենքների չկատարում, պատժում ու պատիժը չինան հասարակության մեջ գրաված բերում։ Ուսա ես ասում եմ ոչ թե որպեսի մենք մեզ մխիթարենք, այդպես է դրված նաև էպոսում։ Բացի են օրինակ որ ասեցի, որ այդ հազբաժանող խաղթը ունան պատժեցի։ Կամ մի ուրիշ դրվակ, երբ մեծ նվերը խաղթում է տեզերական օրենքը և Իսմիր խաթումի գնում է կենարություն է Իսմիր խաթումի հետ, ծոնում է ժառանգորդը, վերադառնում է կինը չի ընդունում։ Մեծ մերի եղբայրը հովանը մյուսը հավաքվում են, տերտեները որոշում են կայացնում, որ այս երթումը չեղալ են համարում, բայց դա գին օրենքը խախտել ես, մի հատ բանը, որ թույլ տրվեց, որ նրանք ունենան հարուզավակ, որ շարունակվի սասնատան ժառանգության հարցը, ծնվելուց առնչապես կմանում, տեղում, որովհետև իրենք խախտել են տեզերական օրենքը։ Նախ նայել խախտել, հետո իրենք երկուսով, հետո կինը խախտեց, որ իր երթումը չեղալարեցին, երթմակոտորերը։ Տեսնում ենք նույնը տեղի անում Դավթի հետ։ Երբ փոքր մեր մենամարտի ժամանակ, մի կերպ վերջտասները բաժանում են սնան, ու գորանալով տեսնում է, որ հետի խաշպատերազմի սևացել է, ու ասում է, ես նայի հարվածները չեն, ասում է, ես բան է և մենք չմիշպիկ սուլթանին նախ նշանվել էր, հետո ամուսնացել ուրիշի հետ, հետո վերադառնալ էր չմշկիկ սուլթանն ասում է պետք է մենամարտ ենք, ասում է, ես կրոջս երեխուս կգան, թող ես հասնում եմ իրանց 8 օրից հետ կգան, 8 օրը տեղում է 8 տարի, ու ինձ տեղում է, որ ինք իր երթում չի կատարել, և մի անգամից պատիժի նշում է։ Այսինքն, էպոսը ցույց է տալիս, որ արդարության օրենքները, արդարության սկզբունքները, որոնք իրենից դրված են այս ազգի ուսերին, այդ օրենքները խախտելու դեպքում պատիժը հետևում է շատ արագ, անկախ կլինես ազգի առաջնորդ, կլինես հովիվը, չգիտեմ, հովագործը եւ այլն։ Ուրեմն եւ մի ուրիշ բան Ես բանել ասեմ, որ այդ արդարության օրենքները իրենք հանդիսանում էին նաև տարածողներն ու պահապանները և Դավիթը գնում է խանդութ խանուլեկանությունանում, դեղ 40 ծերուններ ալինում, հավաքված գնում խանդութի քաղաքի հոսպիտալ, ասում է բարևում է, ալիվորներ, ասում է ալիվոր չեմ կոպես Ժայլին ուղղակի կախարդական թրջունա, որ գալիս է միակ երկումա ծրանում են, կամ բոլոր եկել են խանդութ խանունի հետ ամուսնանալու։ Եվ երբ որ ինքը ուրեմն հաղթանում է բոլոր դժվարությունները և բանակնաջախջախում և ամուսնանումը, տեսեք այդ արդարության ամենակարևոր պահը, կարող հանգիստ կնոջ հետ վերադառնում։ Հասնելով այդ ձերն են, կնոջը ասում է դեպքու կախարդական հավքի կանչի թող հանքելի երիտասարդում։ Տեսեք առաջին այսպես ծումալ, որ ընդորում այդ 40 նույնիսկ հացի սեղանի ժամանակ ուզում են իրենց սպանեն դա էլ ամորանում և այլն։ Բայց արդարությունը պահանջում է, որ այս մարդիկ կախարդվել են, կախարդան լավ բան չի, պետք է վերադարձնում իրեն երիտասարդություն։ Վերադարձնելուց հետո էլ այդ 40 հարցում ասում համաձայնեք, որ ես խանդութի հետ ամուսնանամ։ Որտեղ նրանք բոլորը եկել էին խանութի հետ ամուսնանալու համար։ Համաձայնությունը ստանալուց հետո, որ ինքը կնոջ հետ գալիս է, և ի՞նչն է հետաքրքիր։ Ինքը կնոջը բերում է Սասուն և գնում է այս 40-ի մոտ։ Եվ էպոսում հստակ նշվում է, ասում է, և այս 40 բոլոր ցուցազունների համար 40 երկրներում քիչ արեց։ Ամուսնացրեց։ Այսինքն հասկանալով թե այս մարդիկ ինչ հարցում են եկել, այդ հարցն է լուծում, ամուսնացնում է բոլորին և խորհրդային ժամանակում ուկրաինացի բանաստեղծ Պավլո Պիչինյան մեր էպոսի հազարամյակի այդ
տոնման կարողությունների կապված, երույթը դրված, և ինքը ինչ ասում Դավիթը և ընդհանրապես հայոց ցածումները անցնում են բոլոր երիտասարդ ազգերի աղակ եղբայրը։ Ասում նա բոլոր երիտասարդ ազգերի պահապանն ու արդարության հաստատողն ու պահապանն և բացիկ ասում հանդիսանում նաև այդ ազգերի պետականության հիմնադիրները։ Ու բերում հենց այդ օրինակ, որ 40 ջահերների ցածումների հավաքումը 40 երիտասարդ աղջիկների անցկանում ասում է և ինքը հիմնադրում է ցուցադրական համակարգը։ Նույնը և դա ժառանգական, նույնը տեսնում ենք փոքրների դեպքում, երբ Սասունից դուրս է գալիս, երբ հանդիպում է 40 եղբայրի, ասում ես ինչ է սենց տխուր կանին, ասում մենք մի հատ քույր ունենք, երբ նյութական համակարգ ասում ինքը մեր դերից խրել է իշխանություն ու ասել է, որ սպաներում սաղին, ասում է վախենում ենք հետեցակ, ու ինքը գնում է, կնոջը հաղթում է, ու ես 40 եղբայրները ասում են, այդ սրանից հետո որի մեզ թակով, ասում է չի, ասում է ձեր երկիրն է, գնացեք ու ձեր երկիրը կառավարեք, որ ձեր դեմ ուժ դուրս գա, դուք ասում են մենակ ինձ իմաստվեք, ես կգամ, էլ ես խնդիրը կլուծում։ Այսինքն մենք տեսնում են, որ էպոսի հերոսները չեն աղոտ առաջնորդվում հայրենասիրական Հայաստան և այդ լեզգասնիկներով։ Նորից եմ ասում, պաշտպանելով արդարության սկզբունքները դա էլ անօգնում դրա մեջ։ Հայրենիքի պաշտպանությունը էլ դրա մեջ մոտ։ Բայց դա հիմնական առաջնայինը չի, նենց ոնց որ մյուս ազգերի մոտ։ Որևէ ազգի, որևէ էպոսում չեք հանդիպի դողեր, որ ինչ-որ երկրի վատ իշխանավորին կապալելուց հետո իրեն հանձնեն բասեն եղբոր և այդ ընդհակարակ և պարսկական և գերմանական էպոսներում և անգլիական տեսնում ենք, որ նա ասխանդիրի մի ապրիչ երկիր գրավ են ավելի մեծացնում իրենց կայսրությունը մեր էպոսի դեպքում ասենք նույնը հիշեք, որ Դավիթի և Մուսրամելիքի մենամարտից հետո և Դավիթը սպանում Մուսրամելիքին Մուսրամելիքի մայրը ասում է գարի մսրում եմ եղավ քեզ երկիր, բարին բերթակով ասում է չի, ասում է մսրը կունդա գնակ ու երկիրը կառավար, ես կը անդրի բավուշում։ Այսինքն այդ արդարության սկզբունքը վրանալ մյուս ազգերիը, ընդհակարակ եթե այդ ազգերը որևէ լուրջ խնդրի առաջ են կանգնում, ընդհակարակ տեսնալ կարողանալ օգնել նրանց, եթե դիմում են օգնելուց հետո էլ քո իշխանությունը չպետք է արտատես նրանց ու ասենք և պատմության մեջ էլ հենց պատմական օրինակները շատ են նման բան տեղի ունեցել նաև շումերների ժամանակ և շումերական քաղաքները հարկարների արշավանքներից թուլացան, սկսեցին հայկարվել, դիմեցին հայկական այրուձին գնաց, ջարդեց հարկադական բանակը, Նրանց հետո մոտ 100 տարի կառավարեցին ու երբ որ քաղաքները արդեն դուրացել են, երկրորդ անգամ իրենք դիմեցին, որ արդեն ձեր կարիքը չկա, մենք արդեն կարող ենք ինքնին կառավարել հայկական բանակը առանց որևէ կռվի, առանց որևէ բանի, որովհետև խնդիրը որ դրված էր, արդեն լուծվել է։ Նրանց հետո մնալը արդեն ու վերածվում է կայսրություն, իսկ կայսրությունը ցանկացած կայսրություն միշտ հիշել դա արդարության սկզբունքներին հակասող ամենազոր կառույցն է։ Եվ անցած անգամ երբ ես ասացի, որ հայերի խնդիրը կայսրությունը, ընդհանուր կայսրությունը կապալելը, այդ դա հենց բխում է արդարության սկզբունքներից։ Ընդ որում արդարության սկզբունքները պաշտպանելիս երբեք թանկ չնալել որևէ միջոցի և որևէ եղանակի առաջ։ Մի հասարակ օրինակ, երբ անցած անգամ խոսում ենք, երբ մերը խնատ հավիրեց, իշխնում, որ ես ասի պատերազմի երկու տարբերակ կա, նախընտրելի փոքր մերի տարբերակ, երբ թշնամուն ոչնչացնում, թշնամուն հողում, եւ խլատ հավիրելուց հետո ինքեր ծուխ տեսնում, գնում տեսնում եմ այդ բանը դրակողում, ասում ես ինչ կրակ ես վարում, ասում եմ ծուխ եմ անում, ասում եմ որ չասեք, հայրով եկան խլատ ծուխը կդրեցին։ Ուրեմն
Այս ակադեմիական տարբերակ, որ դրա համակում կա, ընդեր ինքը միակ կատվի է տեսնում, կատվին է սպանում, հետո պարավին հանդիպում, իսկ բանավակ տարբերակն է, դա որ ես պարավես որ ասում է, մեր հարցակի մանդրավը, պարավը կատվի է դարում, որ կաղթի էլի բանում, այսինքն այլափոխման, ձևափոխման տեխնոլոգիաները շատ լույս հայտնի հուսական միջանրդենց հերոսներ կան, որ 4-5 կերպար կարող է հնցնել, և այլաձտալ, և գայլի, և բազեի, և այլն։ Եվ ահա այս ակադեմիական պատումով և հիմնական բոլոր պատումների մեծամասնությամբ այդ տարբերակն այս պարավին բռնում է, երկար բարդուցարը իջացնում, կատարվում։ Պարավը երկու ոտքերը կապում այս ծառերն ու բաց է թողնում։ Այսինքն, երբ որ նյութական կայսրության դեմ է դուրս գալիս, ես ինչ եմ ասում, որ մեր հերոսների մոտ այդ զգացմունքային և այլ բաները չկա, իրանք կոնկրետ խնդիր է նյութական, իգական կայսրության տապալումը, որը ուրեմն սպառնում է ամբողջ աշխարհի գերիշխանությունը վերցնում իր ձեռքերին, դրա եթե խնդիրը դրա տապալման մասին է խոսքը, պետք է տապալվում մինչև վերջ։ Երբ որ կրապաշտ խալիֆային սպանում էին, իրանք սպանեցին մինչև վերջ, այդ ուրքերն ճարպեցին Սալասարը և Բաղդասարը, այսինքն խնդիրը եթե թերի չի կատարվել։ Սենց էլի, ասենք մարկեցին, բայց այդ պարավը խորհրդանշում է, որ էլի նյութական կայսրությունը կա, և եթե ոչ փոքր մերի, ապա փոքր մերի ժառանգները այդ կայսրության հետ լուրջ խնդիրներ են ունենում։ Ասենք այս նույն բանը կիսատուռակ մենք տեսնում ենք, որ կատարվեց 20-ական թվերին։ Երբ ջախջախված թուրքերին մտածեցին, որ հաղթը վերջացրել է։ Որ ասենք նույն հայոց բանակի հրամանատարները, որ խնդրում էին Արամ Մանուկյանին, նույն Արամ Մանուկյանին, որով այսպես հիացած է հայ ժողովուրդը, Սարդարաբադից հետո շարունակել ու վերջնական ջախջախել, կամ պատմաբաններ, որ նաև հարցն են դնում, որ շատ անհասկանալի պատճառներով զուտ դրսից եկած հրագրերի հիման վրա դադարեցվեց մի անդամից։ Ու գաղտնի արդեն հիմա որ հանում են հաստատները, պարզում որ թուրքական բանակի հրամանատարության հետ գաղտնի բանակցություններ էին բանում, որ այսքան պետք է թակ, այսքան և ստեղ հաղթում էին, Սարդարաբադում նույնորը դատում ու ստորագրում են խայտարակ պայմանագիր։ Այսինքն գործը հիմա նույնը 20-ական թվականներին տեղ ունեցավ, նույն տեղ ունեցավ 90-ական թվականներին։ Երբ հայկական բանակը պատերազմում դեպքում տեղ ունեցավ, և Հայաստանի դաշնակիցներն էին խնդրում, և բանակի հրամանատարությունները խնդրում, որ Կիրովաբադը պետք է անպայման վերցնեն, Ադրբեջանին արդեն վաղուց հաշտվել է այդ մտքի հետ, որ գործել է Կիրովաբադը, Նախիջևանի կեսն էր գրաված, Սարդարաբադի ձեռքին էր, Նախիջևանը չվերցվեց, Կիրովաբադը չվերցվեց, եթե մի քիչ քարտեզներից հասկանում եք, բացեք տեսնեք, որ արյունատար այդ երակների պես գլխավոր երկաթուղին են անցնում այդ գծերը։ Մեկը Կիրովաբադի կիսն է, որով հետագայում կառուցվեց Լատիջեյան ավտոմոբիլը, իսկ Կիրովաբադը գրավել նշանակում էր Ադրբեջանը կտրել Վրաստանից։ Այդ մասով է կապված։ Նախիջևանը գրավել նշանակում էր ունենք երկաթուղային ճանապարհային Պարսկաստանի հետ, որի կարիք հիմա զգում ենք, այդ երկաթուղանը ռուսներին խնդրում են 5-րդ տարին ռուսները կառուցեն, ռուսները հրաժարվում են կառուցել։ Պատճառաբանելով, որ Սյունիքով եթե երկաթուղի կառուցեն, մոտ 10 միլիարդ դոլար է նստում, ամբողջովին դեռնելան։ Այս սովետական միության ժամանակ, սովետական միությունը Պարսկաստանը միացնող երկաթուղին ասում են Նախիջևանում։ Ներ լեռներ չկան, աստորեն մենք տեսնում ենք, որ եթե մեր իշխանությունները էպոսիտը ինչ են ասում, որ ինչ-որ գրածան էպոսում, նրանք կարծես մտածված հակառակն են։ Այդ գրված է, որ այդ վերջի պարավին է պետք է ճղես։ Պատերազմը ունի իր ավետները։ Ուսները ասում են նավայնի կատ նավայնի վերջ։ Եվ հաղթող բանակին կանոնեցնել այդ տրամաբանությունը բերում է այն պրոբլեմները, որ այսօր կանգնած ամբողջ ազգը։ Կտրված է Պարսկաստանից, կտրված է Ռուսաստանից, կտրված է Սևտորից,
որտեղ չէ նույնիսկ դեպքում որտեղ տեն բանը ում է թե ճարտարված մետաղքի ժեստ արեցիր մետաղքի ժեստերը շատ ծանր գին են ժեստերի համար ասում են հենց ամփոփելով ասում որ ընդհանուր առմամբ բոլոր օրինակները խոսում հնարավոր չի ներկայացնել, ավելի ևս ներկայացնել մի հանդիպման ժամանակ, հետագան, որ էլի ցանկություն նրանք ժամանակ ունենալ երկուսը կարդալու, մի փոքր այս տեսանկյունից նայեք ու տեսնեք, որ շատ քայլեր, որ առաջի հայացքից ուղղ ոչ այնքան դրամաբանական, ոչ այնքան հետբանին արդարացված, տեսնենք, որ 2-3 կամ 4 քայլ հետո այս քայլի արձագանք եղել է։ Մասնավորապես ավարտը ասեմ նաև կառավարման համակարգի առաջնորդներին ուտնս դրաստիարակում են ինչի համար պատակ չտերի։ Սանասարու Բաղդասարը և կառուցում են իրենց բերդը, իրենց պապը հայոց տարի թակարներ ասում են ինչի կառուցում, ուսի մայրաքաղաքը բերդ կապոտի ներծես, ասում են ոչ։ Տեսնում ենք, որ Քերի Թորոսը անհատանում է Գագիկ թագավորից, չմեք ես օրինակով վերեցի, որ պաշարման ժամանակ Քերի Թորոսը կրկեց, հանդիսանում է Գագիկ թագավորի որդին, թողնում է Սանասարի Բաղդասարի գնում է և Սասուն մնալու, Սասնա բերդում։ Ինչի համար սա պետք անել։ Դամա արդեն անցած անգամ էլ ասացին, որ էլ արդեն ասացին, որ Գագիկ թագավորը 18 տարեկան է, էդիկ երիտասարդ բանակով է ջախջախում թշնամում։ Դա պետք է հասկանանք, ես անցած անգամ էլ եմ ասել, այդպես այլաբանություն է։ Ամեն ինչ պետք չի դարացիացնել։ Սա նշանակում է, որ հայերը պատրաստում էին նոր ռազմական տեխնոլոգիաներ։ Ընդհանրապես, եթե ուշադիր դեպի մեջ հետագայում այդպիսի մասնագետներ լինեն, եթե ուսումնասիրեք, տեսնեք, որ բոլոր մեծ կայսրությունը ռազմական ռեֆորմների հիմնականում իրականացրել են հայերը։ Ու ռազմական զենքի բոլոր լավագույն մեր լեզվով ասած գիտնականները եկան 20-րդ դարից եթե վերցնեն և տանկային, և գիտնականների, և հրետանու լավագույն զունականները հանդիսանում են հայերը։ Այսինքն արդեն պատրաստել է ռազմական նոր համակարգ ձևավորում է, որը առաջի անգամ Գագիկ թագավորը կիրառեց իր քաղաքի պաշարման ժամանակ։ Եվ ահա Սանասարը Բաղդասարը և իրենց քերին գնում են Սասուն, Սանասարը Բաղդասարը ամուսնանում են, իրենց մայրը իրենց հետ ու սկսում է Սասնա նոր պատմություն, Սասնա բերդի։ Ինչի պետք է քերին գնալ, բացի որ նոր ռազմական մոդել կար արդեն։ Կարդա այդ ուրիշ խնդիր։ Եթե մնացած մյուս հերոսները դաստիարակությունը ստանում են Սասունում, մեծանում են այդ օրենքների ծանոթանում են, Սանասարն ու Բաղդասարը մեծացել են խալիֆայի երկրորդ։ Այսինքն պետք է նրանց հետ մեկը, որ նրանց հետ սովորեցներ այդ արդարության օրենքները։ Ու բնական է, որ դա պետք է մեր Քերի Թորոսը, որովհետև ինքը մեր կապտում ինքն էր պահապանը հանդիսանում, այսինքն իրենից լավ ոչ մեկ չգիտեր։ Եվ ահա սկսում է Սանասարի քայլերը և նախքան ռազմական հաջողությունների անցնելը Սանասարը կատարում է մի քայլ, որը միայն կարելի է մեկնաբանել կամ միայն կարելի է հասկանալ արդարության սկզբունքներից։ Նա իր երկրի ամբողջ շրջանակությունը ազատում է հարկերի։ Տեսեք, աշխարհի միակ ժողովուրդը եւ աշխարհի միակ ժողովուրդի եպոս, որտեղ հստակ նշվում է հարկերից ազատում։ Ասենք, մենակ մի օրինակ բերեմ, պարսկական էպոսում, ասենք, երբ որ հայո մարդի դինաստիայի թագավորներին հերթականության պատմում Ֆիրդուսին, ես մեկ էս այդել մեկը Ջամշիդին ու հասնում, ասում է, սա և մետաղ ձուրեր սորացրեց և այլն, ասում է, հարկեր դրեց, ասեց, որ իշքան հարկեր պետք է մուծի։
Տեսեք, այդ հարկերի բանը պարտադիր կա։ Եվ մսրում էիք բոլոր մսանների հարկատուին, պետաբերին հարկեր։ Եվ այս քայլ առաջ հայացնում ոնց կարող պետությունների հարկեր չլինեն, այսօր շատ արագ իրանք սպասվող արդյունքներ են։ Եվ այդպիսում շատ հրաշալի նախադասություն կա, հատված կա, շատ հրաշալի, ասում աշխարհով մեկ տարածեց Սանասարին Բաղդասարի անունը, ասում աշխարհի բոլոր տեղերում մարդիկ ասեցին, ինչ ենք մնացել այս երկրում ապրում, եթե Սանասարի Բաղդասարի պես զոր թագավորներ կան։ Ասում լավ մեր ունեցվածքը վեկան գնանք ընդեղ ապրենք, որովհետև այդ երկրում ապրողից ասում ոչ հարկ են վեկանում, ոչ էլ դուր։ Իրենք էլ Սանասարն ու Բաղդասարն սարի պես պահում իրենց երկիրը։ Եվ էպոսը պատմում ասում կամաց, մեկ, ասում ու լծվեց, զոր քաղաք արաս ասում։ Տեսեք, արդար կառավարման համակարգը, այս նույն սիստեմը, որով դաստիարակել են, այդ թորոսը, որը ժամանակ մնում որ չես կարել անի։ Այդ նույն սկզբունքը, որով հետագայում պետք է դաստիարակել նաև մեծների, պետք է դաստիարակել Դավիթին, տեսեք, արդար կառավարման համակարգը։ Երկրի իշխանությունը, իշխանավոր առաջնորդը հանդիսանում ոչ թե ազգի հարկահավաքը։ Հասկանում եք, դա ծիծաղալով, որովհետև հարկահավաքը այս մսկամերքի խնդիր է։ Հենց կա պրոբլեմանում մի անգամ դասում հայերը մեզ պետք է հարցնում։ Այսինքն դրսում այդ գործանորը կա։ Հայոց թագավորը, հայոց պրեզիդենտը կամ նախարարը նման բաներ չպետք է անի։ Ընդհակառակը ինքը պետք է իր ժողովրդին ազատի հարկել։ Ու տեսեք, հետաքրքիր մի զուգահեռ, եթե հիշեք 1900 դորքանգերը առասպելը չի գրել նշակել, այդ առասպելը դեր այդ մին պատմությունը կա։ Երբ թագավորը երիտասարդ ծանոթանում է երկրի նախարարական տոհմերի հետ, ասում է բնավորությունը ոնց է բան, ու դե ասում է, որ արդեն տորքի մասին էլ լսում, ասում բայց իշխանները կան, թե տորքը մենակ ինքն է, ասում է չէ, առանիշխանն է խոսում, հետո մյուս նախարարները ասում են, հա, մեր երկրները, մեր մարզերում էլ կան զորություններ, ասում է, բայց իրանք բոլորը փակվել են, իջել են հողի տակ, քարանձավում են ապրում, ասում է, ինչ ասում է, որտեղ իրանք հարկ չեն տալիս։ Ոնց, այս երկրի թագավորները ոնց հարկ չեն տալիս, ասում է, իրանք հենց տենց էլ բացատրում են, ասում են, դուք հարկ եք տալի, քյոփերքի եւ այլն, ասում է, դրա համար դες փոքրացեք դուք եք տալի։ Մենք ազատ ենք, ասում են, իրանք չեն կարող հարկ խաղաքեն, ու իրանք այդ հիմնավորում են, որ տեսեք, դա հոգեբանական խնդիր է։ Եվ որ առավոտից իրիկում կողպետության հարկի ես տալիս, հոգեբանում են դες երկրի քաղաքացի չես, դες երկրի ստրուկն ես։ Ու դա սա դրված է, որ թագով ամեն տարի նոր շատ մտածված նոր քաղաքականություն է, որ առաջի հայացքից հիմնավորում է բյուջեն տեսնում, որ շնանը չեն տեսնում։ Եթե մի պետության մեջ գումարը հավաքվում բյուջեն, որը պետք է այդ ազգի համար ծառայի ու ազգ ունի արտադալ մեծ մասշտաբի, ուրեմն այդ հարցը այդպես չի լուծում։ Այդ փողը իրանց ընդհանրապես պետք չի։ Դա հոգեբանական խնդիր է, որ հայը պետք է իմանա, միակ բանը, որ միշտ հայերի վրա ազդել է, դա հարկավն է։ Մեծները դրա մենամարտում մեծ մսրամելիքի դեր։ Դավիթը դրա համար է ջարդում Բոզբաղենի գլուխը հարկեր հավաքելու համար։ Ու այս հարցով դանդաղ աստիճանաբար 20 տարվա ընթացքում այն ազգը, որ այս շարժումը սկսեց տարածքներ ազատագրեց, հիմա դարակաց թույլ։ Իր քաղաքապետի հարկայինի չգիտեմ տամորին պրեզիդենտից բանա։ Եվ թագավորը զարմանում ասում լավ, ասենք հարկեր չեն տալի, իրանք էլ ցուցադրում են, մեր օգուտը ո՞րն է դրանից։ Ասում հարկեր չեն տալի, երբ որ կռիվ առնում, հայրենիքը պաշտպանելու, ասում գերան ինչ ասես քարվեկանում, որ փիքշտում են զորքի, նոր քարը չի նվեր ձեռները, պարսատիկ ավերն է, պարսատիկը լուրջ է, ինչ պատկերացեք եք պրոկորալորին, պարսատիկը լուրջ հետևակում օգտագործված ջուգատներ կային, պարսատիկը ավերի, քարեր երկար
Էլի մեջ պտտում շպրտում են, տեղում։ Ճիշտ է մի օգույն ասում, բայց զորձնի։ Ասմա եվ որ զայք էլ շունեն, ասմա իրանք ձերնով, իրանք ուժով։ Շրում են շնանում, ու ասենք, այդ որ կանգև առասպերում, հակավոր մի անգամ որոշում ասմա վերջ դրանց հանգիստով է, դրանցից հարկ մի վեկար է։ Սինք ինքը հաստանում է, որ եթե իր ժողովուրդը ազատ է, ոգեբանոր են և ռազմականորեն են ինքը կտրվի է թուր, համար է կտարվարի համար է կտարվի։ Ասում են շատն այդ մի է, և ահա մենք տեսնում են, որ սանասորը կատարում է այս քայլերը, կառավարում տնտեսական և ասում են ամբողջ աշխարհից եկանացվեցին ու դրանից հետո, ես ինչ եմ ես օրինակ վերեցի, որ դուք համոզվեք հետո որ պարտով եք համոզվեք, որ անդրամաբանական չի ոչ մի քաղաքը, նախ ինքը պետք է մայրաքաղաքը փոխի, դու ինքը պետք է մտածելակերպը փոխի, որովհետև կենդանի պապորը ինչ է կարող հարկեր համար, որովհետև դա հին մտածողություն է, հին դպրոց է։ Իր երկրում ինչի համար է հենց տենց որ թագավորները իմաստ չեն, էլի հենց ինչ են հարկերը համար, ինչ են ուզում շատ բնակչությունների զորոման։ Ու սկսում ասում սանասերը սկսեց իր արշավանքներ, ասում հասավ Անգեղաձոր, հասավ Վարմանականուր, խփեց հասավ Մսր։ Այսինքն երբ որ դու քո երկրի ներսում ունես արդար կառավարման մոդել ու քո երկրի քաղաքացին քեզ հավատում է, ուստեղ մի կարևոր բան, երբ որ իրեն Սասնաբերդը կառուցում են, Գագիկ թագավորը 40 ընտանիք է դառել։ Աղքա, 40 ընտանիքում են սկսում։ Ու Սանասարը երկու ասում է, սկզբից այս խեղճերի տները սարքեն, թե մեր տները սարքեն։ Սեք Սանասարը ավակ եղբայրն է, ինքը պատասխանելի դիք, երկը գործանություն է, բայց ուզում է համոզվի, որ եղբայրները իր ծրագիրը, որ ինքը արդեն իր ուղեղում կա մշակել, որ պետք է իրականացնի, ուզում է եղբայրն սրտովանի։ Մեր եղբայրը ասում է, չի ասում, ասում է, խեղճ թույլ մարդիկ են ասում, արել լավ չեն դիմանաց, լուբի ֆինանսները են կամեցնում։ Տեսեք, երկրի թագավորները զույգ աղբերները։ Բանվորի պես աշխատում են իրենց այդ տրված այդ 40 ընտանիքների տներն են կառուցում, ասում է, ու որ տան տունը սարքում վերջացնում են, ասում է, տան հաց են գտնում։ Այսինքն դա նաև քո ժողովրդի հետ կապվելու, հարազատանալու ավելի հզոր մեխանիզմ, քան հաց ուտելը հայրիս համար չկա, չէ՞։ Եվ ահա, տեսեք, սկզբից այդ մարդկանց համար 0-ից տուն են կառուցում, նրանց հետ հաց են կիսում, դրանից հետո հանում են բոլոր տեսակի հարկերը, հզորացնում են այսքան քայլերից հետո նոր Սանասարը արդեն երբ ունի և բնարարության ավելցում, և նյութական արժեքների ավելցում, սկսում է իր արշավանքները ավելի մեծացնել ուսնում։ Տեսեք, ես օրինակ ինչ եմ վերեցի, որ ոչ մի քայլ ինձ այնպես չի արել, դա ունի իր շատ հստակ երկաթյա տրամաբանություն, մի քանի քայլ հետո կամ մի քանի քայլ էջ հետո կամ հասկանում եք, այս բանը ստեղ ինչի համար արվեց, դրա վերջնական արդյունքը տեսնում ենք այստեղ։ Այսինքն նորից մեր օրերի որ վերադառնում, այդ կապները քան կառուցվել, վերում արում հանկարել։ Քանում են աղքատների տներ, առաջի վերջները։ Պետք ազատ են արկեի, ձերով ավելի շուշում։ Ու այդ պատճառով գայս են տրամաբանական նախադայությունը, որ ասում ես վերջի 2-3 տարիներն նախադայություն ոստեկաշում շրջանառություն, եթե պատրավում է, թե իրանք այդանյա շիպերով դրվող։ Բոլոր դիսկ եք։ Այսինք, եթե դու չես տերցում քո պետության ներսում արդարություն, այդ մտնոլորտում, եթե քո քաղաքացին չգիտի, որ իր թագավորը առաջի հերթին սոված կմնա, բայց կյանք կերակրի, սկզբից ինքը դրսում կմնա անդրեյտակ, բայց իր քաղաքացիությունը կսարքի, քանի այդ մտնոլորտը չկա երկրի դրսում, մնացած արդեն երկրորդական բան է։ Ու առավել ևս, եթե այդ համակարգը Հայաստանում դեռ չի աշխատել, որևէ ազգի, որևէ ժողովրդի
ասել հիշեցնեմ, հա, ցանկալի է որ հիշեցնես, բայց նրանք քեզ չեն ընդանի, որպես ավակ եղբայր։ Օրինակ ասենք այդ հարցը միշտ ինձ ասում է, որ եւ ռուսական եւ մյուսատկեր երկոսների վերլուծությունները օրեցուցեն տալիս մեր փոքր եղբայրն են, տազի ներկայացուցիչները շատ բան ասում, որ քանի դեռ այս համակարգը իրանք ընդունում են, որ ժամանակին դերերը իրոք չեն վերջում, բայց քանի դեռ Հայաստանում այդ համակարգը չի աշխատում, ռուսներ լեզվով քանի դեռ ստեղծագործը չի ստացած գարը, սամասարը, մեծ մերը, այդ կրողը չի։ Այդ մասն խոսալը ավելորդ, առաջի արտին պետք է կարողանանք արդարության համակարգը վերականգնել Հայաստանում։ Իսկ վերականգնելը, պոտենցիալ վերականգնողները իրենք երիտասարդ սերունդն է, որտեղ այս սերունդը ինձ սկսած եւ բարձր դժվար թե ինչ-որ բաներ։ Այսքանով երեսում եդրապակեմ որ շատ չհոգնեք արդարության սկզբունքների մասին, եթե ցանկություն կունենա հետագայում կշարունակենք։ Լացեցին ման կարծակից կերել փոխությունում ծնողանը պատրաստում են արդեն առաջինով մեր երկուսը կոնկրետ ասացի դառնում դառնում են ուրիշ թերահավատորեն են ասում նրա կարելի ասենք դա ոչ մեծամտանա չգորոզանա դες սկզբունքայնությունն է անպայման ոչ մեծամտանա չգորոզանա ես դրա համար օրինակ ասացի որ երեխան գալիս է ասում են սոված են պետք է գնաս այդ հողությունը անել հետո երբ որ մարութավանքն են վերաշինում, ասեք հենց մի ինչ հետո է, ասենք ինչ-որ շատ բաներ տեղի չի ունեցել, և տարիքային այդ շատ բաներ չի փոխվել, և որովհետև ասում է, ես լաճու ասածը պետք է ես երեխա ասածը։ Երբ որ ու Դավիթ ասում է, այսքան վարպետ, այսքան քարտաշ, այսքան գալիս է միջև մարութավանքն։ Ու ունդեղ կարդա բավական շատ 500,000 ավազ գրող, 500,000 այսքան եւ այլ ահագին շատ վերջում Դավիթը ասում է հորովբեր ասում է դες վարպետների փողը հանի դուր էլի այդ նույն արդարության հավասար բաշխման բան ասում է հորովբերը սելերով ոսկի բերեց ու բոլոր վարպետներին մի ոսկի տվեց հետո տաճարը քանդում է գիշերը երկրորդ անգամ են կառուցում երբ արդեն թունը դնում է հիմքում երկրորդ անգամ կառուցում է, երկրորդ անգամ ասում է հանի փողոդուտ, էլի մի ոսկի, պատկերացնում եք այդ ինչ արելի, ուրեմն այն հովանը, որ այդքան փող ուներ, ինքը ոչ թե շլատ էր, ոչ թե ափսոսում էր, չէ, հետո այդ թերահավատորեն մոտենալը, հետո փողից հեռու պայել այդ հասակում, այդ ինչը, որ մենք հակառակ հիմա տեսնում ենք, որ 10-15 տարեկանից արդեն ջիպերով ման են գալի, պիստոլետները Բաղդաչովում դրա վերջ չեկը։ Եթե որևէ մեկը կարծում է թե իր երեխում լավ բան է, սխալվում է։ Վերջը կամ կուլկուլակն է, կամ խաչքարն է, կամ հետագայում մի հատ այլանդակ կենդանի է դառնում, որից հետո վերջը կազինոներն է եւ այլն։ Մտածված ձևով, տեսեք արելի ոսկի կար, ինչի է թերահավատորեն, ոչ թե մտածված ուզում է որ բացը միլիոնով, ոչ, թերահավատորեն, քանի դեռ դու լուրջ, որևէ քայլ չես անում։ Ու միշտ ասում են շահգազում ակեր կամ ծուր Դավիթ, այսինքն ինչ ես արել, պարավոր անիծում ասում են, նետը վեկալ ես, որ մեծ մերի նետը վեկալ է, պաղալի շահգամի արտեն է տրոնում, լոր ախտում, ասում են կաջանով, ինչ չես։ Այդ կիններ մեծ մերի սիրմին է եղել երիտասարդներ, ընթեպոսում նշում ասում, այդ մարդու տղան ես, գնասարում ոնսարը, այսինքն, եթե դու այդ հերոսը Դավիթը հորեղբորների առաջ կամ ասենք այս երիտասարդ սերունդը քանի դեռ իշխանությունների առաջ ուշխանտիր չի դնում, իշխանությունները փող չեն տա, ոչ մի բան չեն հասկանում եք։ Բանկը պիտի վերաշտուի կամ եղան ամեն դեր է դուք նայեք որ ինքը ինչ հորեղբոր ասում վերջար ասում չկա, մտովասար չկա, հետո երբ որ բանա գալի ասում ախորսը վերել են ջենտուր ասում այս բան չկա, ու գնում այդ պարանն ասում վզից բռնի կտա, քանի դեռ վզից չեք բռնել, տենց խնդիր չեք դրել պետության առաջ,
Իմացեք, որ ոչ փող կա, ոչ բան։ Իրականում փող կա, հրեղենձիներ կա, թուրքեցակիներ կա։ Այդ հերոսը չկա։ Երբ որ այդ լուրջ հարցը դրվում է, անգամ այդ թերահավատորենը որ ասեցիք, ընդ նախադասություն կա։ Դերերի սպանությունը ասում է դարավ տանազից, վերջ։ Էլ ոչ մի թերահավատություն։ Մարդը գլոբալ, ազգային, ազգի վերա, ոչ թե իր անհատական։ Տես քանի դեռ հոր հետում աղեր ուզում է, վերջնում է, դա վերս է։ Քանի դեռ իր համար դոր է խփում, ասում են դա անուրջ է։ Բայց որ այդ Մսրան Մելիքի այդ Պարիսպը քանդում է, դա հոգեբանորեն քայլ է, չէ՞, որսատների Պարիսպը քանդել է, նշանակում է այսօրվա լեզվով ասած իմիջ ուղարկել ու ընկեր։ Ես այստեղ արդեն դու չես։ Եթե դու Պարիսպես քաշումել դու այսա քանում, ինքը ծանոթ ասում է, որ ես եմ դեր, դու չես։ Այսինքն, երբ որ ինքը քայլ արես, տանը ընդունեցին, որ դուրս տա։ Այսօր ստացվում է նախ, որ այսօր կա առաջնորդ աճեցնելու հիմնական մեխանիզմները, բայց Հայաստանում գործում են, եթե չեմ սխալվում, մեկից ավել առաջնորդների դպրոցներ, որտեղ սովորեցնում են կոնֆլիկտից խուսափել, զիջել, անկեղծություն խաղալ եւ առաջնորդների երիտասարդություն է երիտասարդ առաջնորդների դպրոց, որտեղ սովորեցնում են կոնֆլիկտից խուսափել, զիջել կամ անկեղծություն խաղալ։ Ինչից է դա, չգիտեն եք ոսում այդ մեխանիզմների մասին, թե գիտեն, բայց ձեր չի տալիս երիտասարդ առաջնորդ աճեցնել։ Երիտասարդ առաջնորդների դպրոցները հիմնականում Ամերիկայի Միացյալ Նահանգների ֆինանսավորման, կարծում եմ ամերիկյան համալսարանի շենքեր գնում այդ կուրսերը կամ եվրոպական։ Իրանք ամեն ինչ լավ գիտեն։ Իրանք մտածված ինչ-որ վատ բան չունեն։ Իրենք առաջնորդն են մեծացնում մեզ ոնց որ իրանք մոտ։ Ձեզ չծվա թե Սորբոնում կամ Հարվարդում կամ Քեմբրիջում այդ բուն այդ մասոնական տեղերը, որտեղ իրանց իդեալներն են մեծացնում, ուրիշ բան են, ձեզ չծվա թե ուրիշ բան են սովորացնում, չէ։ Հրաշալի ֆիլմ կա, ամերիկյան, «Запах женщины», Ալ Պաչինո որ խաղում է, այդ դպրոցի, ոնց է դպրոցյանը, որտեղ առաջնորդներն են մեծացնում։ Տեսեք, որ այդ վերջում այդ բաց դատը, որ տեղի ամեն չէ, ինչ-որ երեխեքով ինչ-որ բան են արել, ու եթե պարտվում այդ հարուստի տնան մեջներն է, պետք է դպրոցից հեռացնել, ու ում են ընդեղ հրախուսում, որ հրաժարվում ասի ճշմարտությունը, չէ։ Ու այդ Ալ Պաչինոյի վերջի ելույթ ասում է, սենց առաջնորդն եք դաստիարակել։ Ասում է, դուք առաջնորդ չեք դաստիարակում, դուք գործնողներ եք դաստիարակում, մարմիչներ եք դաստիարակում։ Եթե այդ ֆիլմը, ասենք, դիսկը ճարեք կամ որ ուշադիր նայեք այդ վերջը, իրանք առաջնորդ ասվածային հասմանում, պետք չի մեղադրել, պետք է մեղադրես քեզ, թե ինչի է ամերիկացին ստեղը դպրոցում, դա ուրիշ հարց է։ Բայց Կոկորդիլոսին մեղադրել Օհանուրյանն մի անգամ ասել, որ նշում է, նշվեց նաև թերթերում ասում է, Կոկորդիլոսին եթե մեղադրես մարդուտելու մեջ, ուրեմն դու հիմար ես։ Ինքը դրա համար է սարքած։ Այ ուրիշ բան է, որ դու չեցած մտնես իրան կամ իրան չտանես գործում։ Հիմա եթե դու դերել ես այդ դպրոցը ստեղ ես դրել, ինքը ոչ թե հայրին չի սիրում, ուզում է հայրին, չէ, ինքը իր ամերիկացուն է տենց դաստիարակում։ Իսկ մի խաթուն տենց կարա դաստիարակի, հասկանում եք, որ ասում եմ այսքան անցյալներ սեմինարներ եղել ես, նյութական համակարգակայացություն, իգական համակարգը, կին համակարգը տենց պետք է դաստիարակի։ Մենք որ փոքր ժամանակից հիմա մամայի բալա հասկացողությունը կա։ Բայց այդ նույն այդ մամա, այդ նստանելիք այդ նույն մամայի բալան է։ Իրանք ստեղտ են սարկում։ Ծախով, գործտվով, կրիվլի չանենք, մի բան անենք, ավելի մեջ էլ ալուկա։ Բայց ինքը դա չի անում, որ ինքը քեզ չի սրում, չէ, ինքը տենց է աշխարհում կանում։ Իրապատրաստած առաջնորդներ տան, վիկումն առաջնորդ, դա տենց են հասնում։ Ասենք մարդ, որ ստորակում է ստրուկներին ազատություն, 40,000 ստրուկ մենակ ինքն է ունեցել։ Անձամբ իր ստրուկներից, ոչ մեկին ազատություն չի տվել, ոչ մեկին։ Բայց տենց դեկլարացիոն։ Ես ուզում եմ ասել ձեր առաջնորդներից ու ղեկավարներից, երկուս տեսևում են նախագահը, այդպիսի վերաբերում է ոչ որպես նախադարի նախասան
Ես մենակ մի բան գիտեմ, դա հստակ է, ոչ թե միայն մեր նախագահին է վերաբերում, ես նոր Սերեկյանների մասին էլ ասեցի, ընդհանրապես հիմա էլ թակավոր չեն դառնում։ Մանավանդ այն երկրները, որ այդ արքայական դինաստիաները վերածել է եւ այս 16-14 դարի Եվրոպայում այս մոդամորն է, որ այդ համակարգը հավատացնում եմ, դες հիմա մարդը նախաճաշի դառնում։ Այն բանը ինքը բնավորության լավն է, թե բատնա, չարը, դա լրիվ այլ խնդիր է։ Դա կարելի է քննարկել, բայց հիմա անգրագետ մարդիկ բիզնես չեն դառնում։ Հաստատ տեղեկա, որովհետև եթե հավատանք իրար կենսագրությանը, նաև բանասիրական ավարտ։ Բանասիրական ավարտած մարդ դժվար կապասից տեղակ չի։ Չէ, էկոսիցենա տեղակ, կոնկրետ, եթե դες հետաքրքրում է կոնկրետ այս մոտեցումը, կոնկրետ այս ռեժույթությունները, ասեմ, որ շատ սկսած են ժանրերից Վազգեն Սարոյանը ողջ էր, և այս մոդելը, և այս կառավարման համակարգը ներկայացում էր, ինքն ժամանակ երկու նախարարություն միացված էր, ազգային անվտանգության և ներքին գործերը միացված էր, հետո սկզբից առանձին էր, հետո միացվում, հետո բաժանեցին, այդ ժամանակ ինքը պաշտոնի էր, և այս մոտեցումներին ծանոթ, և այս աշխատություններին լավ ծանոթ է, առավել լավ ծանոթ է Տիգրան Սարգսյանը, որ շատ աշխատություն հենց առաջին կարտեցել, ժամանակին և ես երևս հետ սկսեցինք այս գործունեությունը 98-ին ժամանակ մեր հիմնական տեղը կենտրոնական բանկում որոշվեց, Վազգեն Սարգսյանի հետ, ունդեղ մենք սենյակ ունենք և աշխատում ենք, հենց որ գիտես բայց դա էական չի, որովհետև կամ մի սենց բան, որ հնուց խոսք կա, սենց էլի ճշմարտության ճանապարհների իմանալ, այդ ճանապարհները անցնում դրանք տարբեր են։ Դա տեսականորեն մի քիչ ուրիշ է, էլի, իհարկե, գիտենալը մի բան, Հովանը չգիտեր, որ Քուրդիկ Ջալալի կա, ինքն է չէ խաղում, երբ որ Դավիթը ասում է, նա չէ բոմից անում Դավիթ։ Հորդ մերնուց հետո, ես վախերն եմ մոտենամ, այդ պարպանից խոտակցել։ Գիտի, որ թույք եծակի։ Գիտի, բայց գիտենալը մի բան այդ ձին նստել է թալիքը չգիտի, որ ես ձին որ նստես, ես ծրով տարաս նստամ ենք ինձ բանես։ Գիտի, որ տեսակում եմ տենց։ Կերկ թորոսը չգիտի, որ առույց կա։ Երբ որ մեծ մահերը դուրս կգարի առույցի հետ մենամարդի, կերում է այդ հաշտում առույցն ինչա, կերում լավի բացատում է։ Գազաների ջոշն ասում է, հերվիս մոտից ասում է մոտել ասում և այլ, ինքը գիտի, բայց ինքը դա չի անի։ Չի անի, ոչ թե իրան պիչ է, իրան է ժանել, ի տարբերություններ ղեկավարներ, ես անցած բանը դեմ ասել։ Հստակ մարդիկ իմացել են, այս բան իրան կարող են անել, այս բանը չեն կարող անել։ Հստակ իմացել են, ոսկու մասին է խոսքը, պետք է լքած խոսում, որ հրևեն արժեքների մոտ, Թուրքիայի ծակի կամ մեծ մեղերի դետը, Հովանի սենյակում էր։ Այդ պահը ուրիշ է Դավիթ, որ կնոջն ասում է, ինչ պեգատուր, ասում է, ասմատորդուր։ Հովանի սենյակում էր։ Բայց այդ նյութականները կերն էր պաշտպանում, կեր արժեքները միանք հստակ իմացել են։ Մեր իշխանություններն են գիտեն։ Կարա հետա մեր հիմիկվան նախագահ զինվորական շուտ հազնի Ղարաբաղում պրաժեկտորների տակ ճղում են բան։ Բայց ինք ոչ պատրաստ սկսել չէ, դիրագորը չի շատ է։ Գիտեմ, անգրադիկ մարդիկ չեն ասել։ Ուրիշ հարցեր կան։ Նայած եք, որ ուրիքի մասին ուժադակությունների մասին ասեցի։ Ենթադրում որ գորություններ է ձեր։ Չեմ ենթադրում հստակ։ Գրավոր նկատի գորություններ է, թե ինքն համակարգել։ Վստահ եմ, որ գրավոր գորություն ունեցել, այդ գիրքը մի քանի հատորներ ունեցել, ասեմ, սկսած կասեմ ինչի եմ վստահ, որովհետև ձինստերն էլ ասում ասամ մեջ։ Զենք բանեսներն ամեն ինչն է։ Վստահ եմ, որ դա մի գիրք չի եղել, ընդհանուր ինքը մի գիրք համարվել, բայց ինքը բաժին ասում է։ Եվ աստղագիտության բաժին, ասենք երեխեքից, որ էպոսում ասում է, իրեքներ ծանան դրոց, մեկ աստղից է ուժեղ, Հովանին ասում է ձիերի գեզուն գիտեր, մարդու ձի չի։ Այսինքն, այդ մարդը այդ համակարգն է դիտապետում, չէ՞։
Այսինքն եւ գողը բարելու եւ հողագործության եւ տոները որ անում են։ Ինչ է ցել հարաբերում։ Ես հիշում եմ որ մի անգամ ասեցի որ այդ գողը բարելը չի նշանակում։ Չէ՞ որ դրել դեզարեցի։ Այդ որ մանանան որ ասեց գյուղացի տոնը ամեն բան չի օգնի։ Եվ քրմական համակարգը կար, եւ կրոնական համակարգը կար, հստակ եւ աստվածագիտություն կար, եւ մետաղագիտություն կար, որ հիմա ասում են մետաղագիտությունը ամենահիններից մեկն աշխարհում։ Ապակի են ստացել արհեստական մոտ 40 տեսակի ապակի են ստացել Հայաստանում մի քանի հազար տեսակ։ Մոտ 40 տարբեր գյուղերի երանների ապակիների այսինքն եւ մետաղագիտություն, այն ինչ որ հիմա դրություն են հիմնական առարկաները հետագան որ միջնադարում մտավարքայական տներում որ պետք անպայման սովորեն։ Ասենք ոնց է Եվրոպայում պարտադիր պետք է հունարեն իմանալ։ Դա դեն չնալ դա ամոթ է համարվում եւ այլն։ Չնայած չէ գործածում։ Եվ այն ասեն նույնը ձերադուստից բռնած խալիների նախշերը որ հիմա հիացած ասում են հայկական գորգերի խալիները որևէ իրական ոչ թե որ հասցեցնան, որևէ նա շնեսնես նկարաշ իրան ամբողջ եզերքն են նկարել։ Եզերքի կառուցվածքը դրա համար տարբեր գորգեր են եղել։ Եվ այն պատի կախելու գորգ ետի։ Դրա վրա նույնացու իրավունքն ունեն։ Դե ուրիշ նախշեր։ Այն գորգի որ պիտի քանի, դե ուրիշ Անդրեշինյան աշխատել։ Պատի գորգ ուրիշ բան է ասում։ Իրանք իմաստուն այսինքն այդ գրքերը եւ մաթեմատիկա եւ ֆիզիկա կամ որ ասեցի մետաղագիտություն։ Մետաղագիտությունը ոնց է պատկերացնում քարեր բրոկս դեսկրակմիշ մետաղ է։ Այսինքն երկրաբանությունը է հասկացում են որ սա երկաթ անխրախուսա ոսկի ոնց ասած։ Այսինքն նայած ու նայել են թե այդ երեխեքից որն է որ առաջնորդական համակարգում կետա որ վաղը արկայազանալու որը կրոնական քրմապետ որը գիտնական, որը երկիչ, որը բանաստեղծ, շատ հստակ է։ Անպայման գրքերը ես չեմ եթանում, տենց են անձրել, որտեղ ինքնաբուր չի։ Ուրիշ հարցեր տան։ Շնորհակալություն։